լուծելու համար, արարելու համար եւ վրեժ լուծելու համար հարկավոր է ներել, բայց ոչ մոռանալ։ Կայնասիրությունը մենակ զոհվելը չի։ Քրիստոնեությունը քրիստոնեայի համար է։ Որովհետեւ այնտեղ ասում է, եթե այդ մարդը չի ընդունում, թող գնա արտաքին խավարը, որտեղ կլինի լաց եւ ատամների կրճտություն։ Նայեք, ժողովրդի վիճակը բոլորը ինչ որ ջղայն, չարացած, բողոք, այտենց մարդ չկա, որ գոհը լինի բանից։ Ով որ չի ներում, իր կյանքը առաջ չի գնում, ինքը դոփում է տեղում։ Ինձ թվում է հոգևորականները, ովքեր որ տեսել են այս պատերազմը, տեսել են այս զավակների կորուստը, անպայման են 105 տարի առաջվաներ չեն ների։ Իրական եւ կեղծ ներողամտություն։ Տեր Թոման նստած զրուցում էր Մանվել Սարգսակի հետ եւ զրույցի ընթացքում ասաց. Գիտես, անցյալ Կիրակի հայր Սամուել այնպես վիրավորեց ինձ, այլ քահանաների ներկայությամբ նա ինձ ասաց, որ ես լավ քարոզ չեմ խոսում եւ ինձ հավատացյալները գրեթե չեն լսում։ Ես դա չեմ կարող մոռանալ։ Այն ինձ դեռ ցավ է պատճառում եւ մտածում եմ այդ մասին։ Հանկարծ Սարգսակի հեռանալուց հետո հայր Սամուելը ներս մտավ ու քահանային ասաց. Խնդրում եմ Տեր հայր, ների ինձ անցյալ Կիրակի ասածից համար։ Տեր Թովման ասաց. ներելու բան չկա Հայրսուրբ ջան, ես դրա մասին չեմ էլ մտածել։ Էս մի հատված։ Երկրորդը Արամը զրուցում է իր զարմիկի Մարկի հետ։ Մարկն ասում է. ես փորձել եմ ներել հորս երեխա ժամանակ ինձ հետ դաժան վարվելու համար, բայց դա շատ դժվար է, չեմ կարողանում։ Արամը ասաց. տղաս, դու պետք է մոռանաս այդ ամենը, մինչև չմոռանաս, դու չես կարող ասել, որ ներել ես նրան։ Այս երկրորդ էպիզոդը։ Երրորդը Լիլիթը Կիրակնորյա դպրոցում ուսուցչուհի էր։ Մի օր նրան խնդրեցին մեկ շաբաթով փոխարինել հիմնական դպրոցի բարձր դասարանի հայ եկեղեցու պատմության ուսուցչին։ Աշակերտներից մեկը Սիլվին անընդհատ խանգարում էր Լիլիթին առարկելով Աստվածաշնչի ամեն թեմայի վերաբերյալ։ Շաբաթվա վերջում, երբ հիմնական ուսուցչուհին վերադարձավ, շնորհակալություն հայտնեց Լիլիթին եւ հարցրեց, թե արդյոք ցանկանար կրկին դասավանդել։ Նա ասաց. ես այլևս չէի ցանկանա այդ դասարանի հետ աշխատել։ Նա բացատրեց, թե ինչ էր պատահել եւ թե ինչպես էր Սիլվին խանգարել դասին։ Ուսուցչուհին առաջարկեց միասին գնալ եւ ամեն բան Սիլվիի հետ քննարկել։ Երբ նրանք Սիլվիի տանն էին, Լիլիթն արտահայտեց իր դժգոհությունն ու հիասթափությունը դասանում պատածի վերաբերյալ։ Սիլվին հասկացավ, խոստովանեց իր սխալը եւ ներողություն խնդրեց նրանից։ Լիլիթն էլ իր հերթին ցանկություն ուներ նրան ներելու։ Հիմա տեսեք, 3 փոքր էպիզոդներ ունենք, 3-ի դեպքում էլ կա փոքր բաներ, որ մարդուն ցավ է պատճառել։ Մենք էլ մեր կյանքում անընդհատ ամեն օր, եթե չասեմ, օրվա մեջ մի քանի անգամ հանդիպում ենք տարբեր տեղեր, տարբեր առիթներով միջադեպերի ենք ականատես լինում, որտեղ կամ մեզ են ցավացնում, կամ մենք ենք առանց երբեմն գիտակցելու ցավացնում, կամ ներկա ենք լինում, թե ինչպես են մեկը մյուսին ցավացնում, եւ դա հենց այնպես չի, դա մեր ներսում հետ կա թողում անպայման, եւ պատճառը լինում, որ հետո մենք դա այլ կերպ արտահայտենք ուրիշների վրա։ Հիմա եկեք հասկանանք, ունենք 3 փոքր էպիզոդներ, մեկը հոգեվորականների շրջանում, մյուսը ընտանեկան միջավայրում, մյուսը մասնագիտական դաշտում։ Այ հասկանանք այս իրավիճակներից ո՞րն է ցույց տալիս իրական ներողամտությունը եւ ինչով է այն տարբեր մյուսներից։ Իսկապես ներելու համար մենք ինչպես պիտի ցույց տանք, որ ներել ենք, ինչպես որ մեզ հետ վարվել են։ Խնդրեմ, ինչ եք մտածում։ Հատկապես այսօր, որ Facebook-ից դուրս ենք գալիս, տեղ է սկսում, մտնում ենք Facebook, ընդեղ է սկսում, անընդհատ ինչ-որ իրար մեղադրելու, իրար նեղացնելու, իրար ասելու հարց կա եւ մեջտեղը այն ներողամտություն, ներումը չկա։ Մարիանա ջան, երբ որ ես նայում եմ, մտածում եմ, եթե Տերայրը ներեր, չէր խոսի Սարգսակի հետ երբեք։ Չէր ասի Սարգսակը։
Ես այսպես եմ մտածում։ Իսկ իրական ներողամտություն չէ։ Եթե իրական ներողամտությունը, իրական ներողամտության մասին մարդը երբներում է, ընդհանրապես դրա մասին չել բարձրաձայնում։ Իր ներսում հենց ինքը ներում է եւ վերջացնում է, մոռանում է դրա մասին։ Բայց ինքը բարձրաձայնեց, ասեց կուլ չեմ կարող տալ, չէ՞։ Սարգսակը գնաց, երբ որ Հայսուրբը եկավ, նույնիսկ կարելի է այստեղ ասել, որ ինքը նույնիսկ Հայսուրբ քահանայի հարաբերությունների մեջ էլ ինքը մի փոքր ես կասեի կեղծավորություն, պաշտոնի բան, պաշտոնական դեպքի կեղծավորություն արեցել հայ։ Ըստ իս։ Այո, մենք կարծիքներն ենք ասում։ Այո։ Կարելի է։ Այո, Ուրեմն մեր գրաբարի դասախոս Պետրոս Բեդիրյանը միշտ ասում էր, որ ինքը ասում էր ես հիշաչար չեմ, բայց լավ հիշողություն ունեմ։ Այստեղ հիշել չհիշելու հարցը չի, նայած խնդիրը ինչպես է ներկայացվում։ Ամեն դեպքում, եթե օրինակ կարող են ներել է Հայրսուրբին, բայց այդ արածի ավերները դեր ինքը երկար ժամանակ պիտի ապրի դրանց հետ, իր հեղինակության վերականգնման հարցը կա, այսինքն իր խնդիրների լուծելու հարցը կա, հիմա էս է հարցը, հիմա անձնական իմ հովական ծառայության մեջ օրինակ եղել է, որ շատ բաներ անցած է, հարց չէ, բայց հիշում եմ ես դրանք, չեմ կարող չհիշել եւ դրանք իմ կյանքի մի մասն է կազմում։ Ուստի ներել եւ հիշել այդ երկու զուգահեռներ կա, որ հարկավոր է տանել եւ մենք պիտի փորձենք դեպքը մոռացնել տալ, թե դեպքը հիշի, ուղղակի դա իրեն այլևս ցավ չպաճառի, այս հարցը կա։ Ներելու էֆեկտը ոչ թե հիշել է հարցը, չէ, այլ դեպքը հիշի, բայց իրեն չցավացնի այլևս, որովհետև սա է կարևոր կարծում եմ։ Այ դուք հիմա երկրորդ էպիզոդին եք պատասխանում։ Տեսեք, այստեղ երեխան քեռու հետ զրույցի մեջ չէ, ասում է, որ ես չեմ կարողանում մոռանամ, ուզում եմ ներեմ, բայց չեմ կարող, դեպ հայրս իմ հետ երեխա ժամանակ շատ դաժան է վարվել։ Մյուսը քեռի խորհուրդ է տալիս, որ պիտի մոռանաս, որ ներես, այսինքն մինչև չմոռանաս չես ների, այստեղ այդ հարցներ կա, էլի, արդյոք ներումը մոռանալն է։ Ուրեմն մոռանալու հետ կարելի է կապել ինչու, որովհետև մենք առհասարակ կյանքի մեջ շատ հիշում ենք տպավորվող պահերը եւ լավ առումով եւ վատ, եւ դրանք ամենաշատն ենք հիշում, չեն մոռացվում դրանք գրեթե, եւ եթե մենք ներում ենք ամբողջապես եւ փորձում ենք ներել, ապա այդ մոռացությունը ինքնաբերաբար է գալիս ժամանակի ընթացքում։ Կարծիքով սրանք իրար հետ ուղղակի չէ, բայց անուղղակի կապ ունեն եւ իրապես ներվա այդ հիշել չհիշելը կարելի է որպես ցուցանիշ վերցնել հասկանալու համար մենք իրապես ամբողջությամբ ներել ենք թե չէ։ Իհարկե ոչ 100%։ Ուրեմն նայեք, կարելի է։ Իհարկե։ Հոգեբանությունը գալիս է ասելու, որ մարդը ոչինչ չի մոռանում։ Դա որ մոռանում ենք, դա միֆ է։ Ուղղակի գիտակցականից անգիտակցական է գնում։ Եվ մենք ուզենք թե չուզենք, եթե փորձենք մոռանալ չլուծված խնդիրը, դա որպես խնդիր անգիտակցականում կլինի եւ մեզ կխանգարի գիտակցական կյանքում։ Ուստի հարկավոր է հիշել, չմոռանալ, բայց այդ խնդիրը պիտի այնպես անենք, որ այլևս մեզ ցավ չպաճառի։ Կարծում եմ այստեղ մոռանա անցնիկն է, դա որ մոռանում ենք միֆ է։ Մենք ամեն ինչ ենք հիշում, անգամ մինչև մեր ծնված եղած դեպքերն ենք հիշում։ Անգիտակցական մակարդակում շերտում նստած է շատ բաներ։ Ուստի կարծում եմ պետք է օգնել ոչ թե որ մոռանալ, այլ եղածը չցավացնի մարդուն, եղածը խնդիր չառաջացնի, եղածը բացատրված, վերլուծված, հստակեցված լինի, այդպես։ Ձեզ որ ասեմ, անկեղծ որ ասեմ, հիմա իմ այս օրինակ Դավիթ Գևորգյանի դասերից հետո նաև որոշ գրառումներ, նշումներ ունեմ նայեցի, բայց օրինակ մենք սովորեցինք այդտեղ խնդիրը բացահայտել, բայց խնդիրը լուծել չենք սովորել։ Լավ, խնդիրը հստակ է։ Այ հենց լուծենք, Տեր-հայ ջան, հենց ներենք կլուծենք։ Ես տենց եմ կարծում։ Լուծումը ներման մեջ է, իսկ այդտեղ արդեն գալիս է
հավաքի պահը, հոգևոր աշխարհի հարստության ու զորության պահը, այդ է գալիս օգնության, որ մենք կարողանանք ներենք, որպեսզի խնդիրը լուծենք։ Ես մի բան էլ ասեմ, Տերա ջան, իրականում ես կոնկրետ ներել ասելով նկատի ունեմ հենց որևէ մի փաստ գիտակցությունից դեպի անգիտակցություն կամ ենթագիտակցություն տեղափոխելը։ Այսինքն ոնց ենք մենք մեր ենթագիտակցությունը կամ անգիտակցությունը չենք կարող կառավարել, մենք կառավարել կարող ենք մաքսիմում մեր գիտակցությունը եւ ներելը ինչու է մեզ տրված ներելը, ոչ թե ինքնաբերաբար ենք ներում, այլ ներելը մեզ է տրված, որտեղ գիտակցությունը մենք ենք կառավարում։ Իմ կարծիքով հենց մոռանալ կամ ներել նշանակում է գիտակցության սահմաններից հանել այդ փաստը, որ այլևս ցավ չպատճառի։ Այլապես դժվար է դա միշտ հիշել եւ որ դա ցավ չպատճառի։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ասեք Սրբի ջան։ Քիչ առաջ ասեց, որ բացահայտում ենք, սովորեցինք բացահայտել խնդիրը, բայց լուծումը պիտի գտնենք։ Լուծումը գտնելու համար կարևորը հենց բացահայտումն է, որովհետև ոնց է, որ մենք գնում ենք բժշկի, մեր դիագնոզը, եթե բժիշկը ճիշտ է գտնում մեր հիվանդության պատճառը, արդեն բուժումը ավելի հեշտ է գտնվում։ Այսինքն, եթե մենք բացահայտել արդեն գիտենք, սովորում ենք բացահայտել խնդիրը, լուծում տալը ավելի հեշտանում է, առավել ևս, երբ որ տվյալ անձնավորությունը ցանկանում է դա լուծել, այդ դեպքում շատ ավելի հեշտ է դառնում բացահայտված խնդիրը լուծելը։ Եվ այո, անգիտակցական մակարդակում է մեր բոլոր վիրավորանքները եւ խնդիրները հավաքված, որովհետև դա կարող է հենց ծնողից փոխանցվել երեխային, անգամ երեխան դա չգիտակցելով, ծնողը իր ապրած տարիների վիրավորանքները, նեղացկոտությունները, գեներով փոխանցում է երեխային եւ երեխան արդեն անգիտակցականում ունի դա։ Ու երբ որ իրան վիրավորում են ու ինքը նեղանում է, շատ հաճախ ինքը իրեն հարց է տալիս, բայց ինչ ասես, որ ես նեղացա։ Այսինքն շատ ժամանակ ինքը չի էլ պատկերացնի, որ ինչի այդ հարցը իրան այդքան նեղացրեց, այդքան վիրավորեց, որովհետև իր ներսում արդեն այդ կետերը ունի ինքը։ Դա կարա լինի եւ իրանը մանկության տարիներից եւ ծնողից փոխանցված կետերը նեղացված արդեն։ Եվ դրա համար բացահայտումը ամենակարևորն է, երբ որ հոգեբանը կարողանում է բացահայտել անձի մոտ այդ պատճառները, իսկ հետո խնդիրը լուծելը ավելի հեշտ է։ Շատ լավ, շնորհակալություն։ Ներողություն։ Այո։ Ես կարծում եմ, որ բացահայտումը շատ կարևոր է, բայց մյուս կողմից կարևոր է նաև մեր մոտիվացիան։ Այսինքն ինչու ներել։ Ինչու պետք է ես ներեմ։ Ես կարծում եմ, որ առաջինը զուտ էգոիստական է, մի քիչ ինչու՞մ, որ ներեմ, որպեսզի ես հանգիստ լինեմ։ Երկրորդը մի քիչ քրիստոնեական ավելի կրոնական կողմը եթե նայենք, կարծում եմ, որ աղոթքի մեջ մենք միշտ ասում ենք, որ Աստված մեզ ների, եւ մի տեսակ ինչ որ Աստծուն հաճո լինելու համար ենք ներում, որպեսզի Աստված մեզ ների։ Սա ավելի կարևոր է կարծում եմ, քան առաջինը։ Եվ երրորդը մենք ներում ենք, որովհետեւ մենք պիտի ներենք, որովհետեւ մեր էությունը այդպեսին է, եւ մեր հոգեվոր աստիճանը այնքան բարձր է գիտակցության, որ մենք պարզապես ներում ենք, մոռանում ենք, մոռացության ենք տալիս եւ դա արդեն ծածկում է իր որակով առաջի երկու փուլերը։ Այսինքն ինձ թվում է մարդը պիտի մոտիվացիա ունենա, հստակեցնի իր համար եւ կամած առաջի փուլից անցնի երկրորդին, երկրորդից անցնի երրորդին եւ դա դառնա իր բնական վիճակը։ Այնպեսին, ինչպեսին որ Աստված ուզում է մեզ տեսնել, ես այդպես եմ կարծում։ Շատ լավ, շնորհակալություն։ Անցնենք առաջ։ Շատ շնորհակալ եմ կարծիքների համար, շատ հետաքրքիր էր։ Այսինքն մենք կարողանում ենք գոնե ինքներս մեզ համար բացահայտել իրական եւ կեղծ ներողամտությունը եւ մենք ինքներս էլ պետք է գիտակցենք, որ մինչեւ դա տեղի չունենա, ինքներս մեզ համար գոնե այդ հարցը մեր մեջ լուծած չլինեն, մենք հետո չենք կարող առաջ գնալ եւ մեզ արդեն սպասվելիք հարցերը եւ հարաբերությունները ճիշտ ճանապարհի վրա դնել, հա։ Հիմա այստեղ
պետք է հասկանանք ամենաառաջինը, նախ առաջինը մենք մեզ համար դիպարվենք, որ ներողամտությունը այն չէ, ինչ ասել, որ վիրավորանքը կապ չունի կամ մենք չենք վիրավորվել այդ մարդու ասածից։ Այսինքն դա ասելով մենք չենք մեզ կարող համոզել, որ մենք արդեն ներել ենք։ Օրինակ, Կամ ներողամտություն, այո։ Այդպես հիշեցի ուղղակի նաև թեմային համապատասխանը։ Երբ որ Սարգսակ էի, նոր էի ավարտել ճեմարանը, մեր գյուղի եկեղեցում շապիկ էի հագել, այդպես այդտեղ մի երգչախմբի ղեկավար կար, մի հետարքիր կին էր, անձնական այդպես դժվար խորթի բորդ ճանապարհներով անցած, վերջը փոքրիկ գյուղ է, բոլորը բոլորին ճանաչում է։ Եկավ ներս առանց որևէ պատճառ, ես ոչ մի բան չէի ասել, ոչ մի բան չէի խոսել։ Եկավ ներս ինձ նայեց, կանգնեց առաջս եւ ասաց, որ քեզ եկել եմ ասեմ, որ դու ոչ միայն երաժշտական լսողություն չունես, դու երգել չգիտես եւ երբևէ չես կարող երգել։ Այդպես։ Ինչպես այն ժամանակ հիմա էլ դա ինձ ուրախություն է պատճառում։ Ինքը իրականում ինձ փորձում էր նեղացնել, չգիտեմ ինչ պատճառով։ Ինքը մասամբ ճիշտ էր, բայց ուրախություն էր դա ինձ պատճառում։ Հիմա էլ որ հիշում եմ, դա հիմա ես ուզում եմ հասկանալ այդ կնոջը ներել եմ թե չէ, գուցե հոգեբանները կասեն, բայց չներելու հարց չունեմ։ Դա խնդալու մի պատմություն էր։ Այդպես։ Ամեն բարակայում այդ ժամանակ ինչքան էլ որ խնդալու էր, նաև վիրավորական էր։ Անշուշտ։ Վիրավորական էր, այսինքն ամեն դեպքում հիշում եք ինչ էր հիմա դեր այդ։ Բայց մի լավ իր արժե մի լավ խնդացի, որ ասի, գիտես, կարծիքը դա լավն է, բայց ինձ շատ չի հետաքրքրում։ Կարծել եք դες։ Հետո եթե չէ, այդպիսի բան կա, ինչը որ մեր վրա ազդում է, դա մեզ ղեկավարում է իրականում։ Ինչը որ մեզ բարկացում եւ նյարդացնում է, դրանք են մեր այդ աղբյուրները, որոնք մեզ ղեկավարում են։ Չընդունենք, բայց այդպես է։ Այնպես որ հետարքի հիշեցի ուղղակի, կներեք որ խանգարեցի։ Շնորհակալություն։ Մարիանա ջան, կարող եմ ես էլ ասել։ Մոնիկա ջան, այո։ Հա։ Ուրեմն իրականության մեջ մոտիվացիա ասելը շատ լավն էր ու շատ կարևոր է հասկանալ թե քո մոտիվացիան որն է։ Ինձ թվում է բոլորիս մոտիվացիան որ ներում ենք ոչ նորմալ կամ նորմալ բաները, նա է որ պարզապես ուզում ենք նորմալ ապրել։ Սա այն ամենաառաջին մակարդակն է, որտեղ չներելը արդեն խոչընդոտում է քո կյանքի որակը։ Դեռ հոգևոր մակարդակին չեմ հասել, պարզապես քո առօրյայի մեջ չներելը շատ հաճախ ասում են, որ մոտավորապես 50% ազդեցություն ունեն։ Դու դա չես իմանում, բայց քո վերաբերմունքից դա դուրս է գալիս, որովհետև դու անցյալում չես ներել որոշ բաներ։ Եվ եթե սովորությունն է այլևս մարդու մոտ դառնում չներելը, գիտեք, մեր մարմինը ձեռքաբերում իմունիտետ եւ ինքը շատ հմտանում է դրա մեջ եւ ինքը այն տեսակ է սկսում խաղալ, պահել, ցույց տալ, որ ինքը ներել է, բայց իրականում չի ներել, ինչպես որ Պողոս Առաքյալն է ասում, ձեր մարմինը վարժեցրեք աստվածապաշտությանը, նույն ձևով մեր մարմինը սկսում է ինքը իրեն վարժեցնել, որ ես ներել եմ, որովհետև ես քրիստոնյա եմ, արդեն չեմ կարա դրա մասին խոսեմ, անշուշտ եթե քրիստոնյա եմ, ուրեմն ներել եմ, եւ նման բաներով քողարկվում է, բայց ինքը իսկապես այդպես չի։ Երրորդ մակարդակը դա ամենալավ եւ ճիշտ մակարդակն է։ Գնալ, խոսել, ասել, վիրավորանքը պատմել, լսել դիմացինի եւ դիմացինն էլ հասկանա, որ իսկապես ներել է, այսինքն վիրավորել է, թե ոչ։ Որտեւ ես կարող եմ քեզանից վիրավորվել, բայց դու չիմանաս, որ դու ինձ վիրավորել ես։ Այսինքն բացահայտումը սրա մեջ է իրականության մեջ։ Բացահայտեցին, բայց էլի փուլ կա։ Մոնիկա, ձեր ասածը այ երրորդ էպիզոդին էր վերաբերում, երբ որ այո, եւ դա ամենաճիշտ արդեն ընթացքն է։
մի բան էլ ասեմ, այդ մոռանալու հետ կապված երբեք ոչ մի բան չենք մոռանում մենք ժողովուրդ։ Երբեք չենք մոռանում, բայց ինչ հա տեղի ունենում։ Տեղի է ունենում, որ մեր ներված ուրեմն էպիզոդները կամ կյանքի պատմությունները դառնում են հիանալի փորձառություն։ Եվ հենց դրա համար էլ Աստված չի թույլ տալիս, որ մենք մոռանանք։ Ինչու մոռանան, երբ որ սա դառնալու է փորձառություն, երբ որ սա պետք է օգնի դեռ շատ շատերի։ Եվ լավ է, որ չի մոռացվում, եւ ինքը դեռ շատ շատերի համար օրհնություն պետք է լինի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Մի բան էլ ավելացնեմ Մոնիկային լրացնելու համար, Մարիաննա ջան։ Այո, ասա։ Երբ որ օրինակ Տեր Թադեոսը ասեց, որ իր երգի դասատուն ասել է, որ դու չես կարողանալու երգել։ Երկի դասատուն չէր, եկեղեցում, այսինքն իմ հետ շատ այդպես շփման հարց չկար, եկեղեցում, երկի դասատուն չէր։ Փառք Աստծո, նման դասատուներ չեմ ունեցել, իմ դասատուները միշտ ասել են, որ կարող ես։ Եվ իմ կարծիքով, իմ անձնական կարծիքն է սա, դա տալիս է մարդու մոտ մոտիվացիա, ու երբ որ քեզ ինչ-որ մի բանում ասում են դու չես կարող, ու դու դրանից շատ ուժեղ վիրավորում եւ նեղանում ես, տարիներ հետո, երբ որ դա քո համար լինում է կառուցողական քո մոտիվացիան, ու դու հասնում ես նրան, ինչը որ քեզ ասել են չես կարողանում, արդեն այդ ժամանակ քո ներման փուլը շատ արագ ստացվում է եւ դու անգամ կարող ես նաեւ մոռանալ, որ քեզ ինչ են ասել, կամ շատ շփիտով հիշել այդ ով որ քեզ ինչ-որ բան է ասել։ Բայց դրա հակառակն էլ կարող է տեղի ունենալ, որ դու իրոք ամբողջ կյանքում իրոք չհասնես նրան, ինչ որ քեզ ասել են, ու դա մարդու մոտ կառաջացնի ագրեսիա, ու ինքը արդեն իր մոտ ներման process-ը ավելի կխորանա ու ինքը կչարանա, եւ իր մոտ արդեն հաջորդ անգամները, երբ որ կպնեն նորից այդ վիրավորված կետին, իր մոտ ներելը կդժվարանա, իմ կարծիքով։ Շատ լավ, անցնենք առաջ, շնորհակալություն։ Հիմա ներողամտությունը այն չէ, ինչ այնպես վարվել, կարծես այդ դեպքը տեղի չի ունեցել, կամ կախյալ լինել վիրավորողի կանխակալ խոստովանությունից, կամ փոխել իրենց վերաբերմունքը, հա մարդկա որ անդադ սպասում է, որ դիմացինը խոստովանի, որ ինքը իրան, այսինքն եթե ինքը վիրավորվել է, ինքը անդադ սպասում որ իրանից ներողություն խնդրեն, այդպես տեսակել ունենք մարդկանց, թողնել, որ սխալ թույլ տվողները խուսափեն իրենց արարքի հետևանքից, այս մեր մոտ հասարակական խնդիր է, որ մենք անընդհատ, այսինքն պահանջելով պատասխանատվություն իրենց արարքների մեջ, հա, նաև ցույց տալով, որ դե ոչինչ ներեցինք, ոչինչ բանի տեղ չդրեցինք, ոչինչ մոռացանք, շատ հաճախ նաև մենք թույլ ենք տալիս, որ իրենց արարքների հետևանքից մարդիկ խուսափեն ու շարունակեն նույն սխալները կրկնել մեր հանդեպ։ Սա էլ կարող է բերել այդ ուրեմն էֆեկտը առաջացնել։ Թողնել, որ վիրավորողը կրկին ցավեցնի մեզ կամ այլ անմեղ մարդու, կամ նորից վստահել մեզ հենց նոր ցավ պատճառած անձին։ Այսինքն մենք պիտի այս կետերը աչքի առաջ ունենալով նաև կարողանանք ներողամտությունը այնպես ընկալել եւ այնպես արտահայտել կամ այնպես պահանջել, որ նաև մեկը մյուսի հետ կապ ունենա եւ որպեսզի նաև ցույց չտանք, որ այն ով որ կամ այն ինչը որ մեզ ցավ է պատճառել, նորից մեզ ցավեցնի։ Այսինքն դա էլ իր արժեքը, իր տեղը, իր ժամանակը ունի։ Ինչպես կարող ենք ներել ուրիշներին։ Այսօր այս մեր դժվարի ժամանակներում եւ բոլորիս նյարդերը լարված են եւ մաշված, մենք այս խնդիրը ունենք իրար ներելու եւ ինչպես իրար ներելու։ Եթե մենք կարծում ենք, որ ներելը շատ դժվար է մեզ համար, երբեմն մենք ճիշտ ենք եւ երբեմն ունենք վիճակներ, որ մարդը անզոր է լինում եւ այստեղ միայն Աստված կարող է մեզ ներել։ Այսինքն մարդը իր վրայից այդ ոնց ասեմ, հատկությունը կամ այդ ուժը, զորությունը ուղղում է դեպի Աստծուն, որտեղ ինքը իզորու չի լինում ներել, որտեղ հիմա մենք ունենք այդպիսի վիճակներ, հա, մարդը օրինակ, հա, երկու որդիներին կորցրել է, ինքը բարկացած է երկրի վրա, սխալ վարած քաղաքականության վրա, սխալ տարված պատերազմի վրա, թշնամու վրա եւ ինքը ընդհանուր ահավոր խնդիր ունի ներելու եւ ինքը այս պարագայում
ինքը իր վիճակը թեթևացնելու համար կարող է դիմել Աստծո օգնությանը, որպեսզի Աստված ների նրանց, ովքեր որ այդ ցավը իրեն պատճառել են, եւ դրա հիման վրա ինքը կարողանա ներել ընդհանուր, հա, այդ իրեն ցավացնողը, այդ հավաքական կերպարին եւ կարողանա իր հետ պատահածը ընդունել։ Եվ ինչպես որ Պետրոսն է իր առաջի թղթի երկրորդ գլխում ասում, նա մեր մեղքերն իր մարմնով բարձրացրեց խաչապայթի վրա, որպեսզի մենք զերծ լինելով մեղքերից արդարության կենակից լինենք, նրա վերքերով բժշկվեցիք դուք։ Հիմա այս տեսանկյունից եթե մենք նայենք, մենք ուրիշ տարբերակ չունենք մեր վիճակը թեթևացնելու, եթե այստեղ ոչ մի բան մեզ չի օգնում, ոչ ինչ-որ մեր ընկերն է օգնում, ոչ հոգեբանն է օգնում, ոչ որևէ մի ուժ է օգնում, եւ միայն մարդու մեջ զարգացնելով հոգեբոր ռեսուրսը, հա, հավատքի հիմքը ամրացնելով, մենք իրեն կարող ենք ուղղակի շրջել դեպի Հիսուս, դեպի Տերը, որպեսզի իրեն օգնենք, որ ինքը ների այն մարդկանց, որոնց որ Աստված արդեն ներել է իր վրա վերցնելով նրանց մեղքերը։ Հիմա ներման process-ում, երբ որ մենք հատկապես պատերազմական իրավիճակում ունենք շատ ծանր դեպքեր եւ մասսայական համատարած դեպքեր, մենք մեր աշխատանքների մեջ պետք է կարողանանք մարդու հետ աշխատելիս օգնել նրան, որպեսզի ինքը իր մեջ եղած ցավը տա Տիրոջը, որպեսզի իր մոտ մեղմվի։ Այսինքն ամոքումը մենք կարող ենք բերել իր մոտ, հասցնելով մի վիճակի, որպեսզի ինքը կարողանա իր մեջ տանջող ցավից ազատվել, այդ ցավը Տիրոջը տալով, Քրիստոսին տալով։ Եվ ներել ինչ-որ մեկին նշանակում է, որ մենք գիտակցում ենք, որ տվյալ մարդը սխալ է վարվել մեզ հետ եւ ընդունում ենք այն ցավը, որն իրենց մեղքով են պատճառել մեզ։ Ասել, որ այն մեզ չի ցավացել այն դեպքում եւ պատճառելը, բնականաբար կստենք, իսկ մենք կոչված ենք այս բառագայում ճշմարիտ խոսելու։ Մենք մեր ցավը տալիս ենք խաչին եւ թողնում այն Հիսուսի մոտ։ Երբ Հիսուսն ամոքի մեր ցավը, այդ ժամանակ մենք ի վիճակի կլինենք ներելու նրանց, ովքեր մեզ ցավ են պատճառել։ Հիմա օրինակ այս տեսակետից տեսեք, մենք ունենք անցնենք մեր անհատական, հա, վիրավորանքներից, տառապանքներից եւ եթե վերցնենք ընդհանուր, մենք եկեք անդրադառնանք նրան, որ մենք ունենք 100-ամյա վաղեմություն ունեցող մեծ ցավ, որը որ եղերն է, հա, հայրի ցեղասպանությունը, որ արդեն 105 տարի է, մենք ոչ կարողանում ենք դա մոռանալ, ոչ էլ մոռանալու ենք եւ ոչ էլ կարողանալու ենք հաշտվել այդ մտքի։ Հիմա այստեղ մեզ ինչ անում, այսինքն մենք 105 տարի ապրում ենք այդ սպասումով, որ պետք է մարդիկ ընդունեն այն ինչ որ մեզ պատճառել են եւ ներողություն մեզանից խնդրեն եւ մենք էլ փորձենք ներել։ Բայց հիմա այդ մեր վիճակի թեթևություն չի տալիս, հա, մենք անդադ ապրում ենք այդ ցավով, այդ մռմուռով, անդադ երգում ենք այդ երգերը։ Հիմա ես որ նայում եմ տղաս հաճախում է Ջիվանու դպրոց եւ սովորում են այդ հայրենասիրական երգերը եւ ես ամբողջ իր հետ այդ երգերը երբ որ իրան սորասում ես նայում եմ, ես տեսնում եմ անընդհատ մենք անհույս ենք, մեր հույսը մեր վրա է, զենքով պիտի պահանջենք, մեր հարգանքը զենքին պիտի տանք, խաչին պիտի տանք, ուխտենք խաչով, որ ջարդենք զորքին, որ փրկվենք, այսինքն անընդհատ մենք մենակ ենք այս խնդրի հետ։ Ու այս ցավով մենք ապրում ենք ու անընդհատ չենք ազատվում այդ ցավից։ Հիմա եթե ես միշտ պատկերացրել եմ եւ օրինակ ուզում եմ հասկանալ եւ ուզում եմ դիմել ձեր օգնությանը, հարգարժան արժանապատիվ քահանաներ, ո՞նց եք պատկերացնում, եթե մենք մի օր վեր կենանք ու հոգեվոր, հա, կողմով, հա, հոգեվոր աշխարհի արտահայտությամբ ասենք, որ գիտեք, թուրքեր, դուք մեզ կոտորել եք, դուք մեզ ցավ եք պատճառել, դուք չեք ընդունում, բայց մենք ձեզ ներում ենք։ Մենք ընդունում ենք, որ մենք կորցրել ենք, 1.5 միլիոն հայեր են ջարդվել, բայց մենք ձեզ ներում ենք այն ցավը, որ մեզ պատճառել եք։ Այն ինձ հետաքրքիր է, որովհետև մենք դատաստանը տվել ենք Աստծուն
Եվ Աստված ներել է բոլորի, մենք էլ հետևելով Հիսուսի օրինակով ներում ենք ձեզ։ Ինչ շատ հետաքրքիր է։ Ինչ ազդեցություն դա կարող ունենա նախ մեր վրա, մեր հոգեկան աշխարհի վրա, արդյոք մենք կթոթափվենք այդ դարավոր սպասողական այդ վիճակից, այդ ցավից, որ մեզ միշտ տանջում է եւ մենք չենք կարողանում հանգիստ ապրենք։ Եվ երկրորդը, ինչ ազդեցություն դա կարող է ունենալ քրիստոնյա աշխարհի վրա, ամբողջ աշխարհի վրա, ոնց կնայեն մեզ։ Ես կարծում եմ, որ վատ չեն նայել, շատ ավելի բարձր ավելի կբարձրանա մեր հարգանքը, հա, մեր մոտեցումը, մեր հոգևոր հասունությունը որպես մեկ ժողովրդի, եւ ինչպես դա կանզադառնա այդ ժողովրդի վրա, որ մենք ներում ենք, մեզ ցավ պատճառելու համար։ Օրինակ մտածել եք այդ մասին։ Եթե մենք թողում ենք մեր անհատական խնդիրները եւ այսպես հավաքական ենք, դա մենք ունենք ազգային ողբերգություն, որը 105 տարի չենք կարող մոռանալ։ Այլ ոնց կարող ենք արդյոք այդ ձևով այդ հարցը մեր ազգի համար լուծել։ Իսկ Մարիանա ջան, դու մտածում ես, որ այս ազգին առաջինը մտածես ազգի մասին, մեր հոգևոր դասի հայտարարությունը ինչ ազդեցություն կունենա ազգիս համար, որ հետո մտածի թուրքերի կամ այն քրիստոնյա աշխարհի, որը թքած ուներ մեր վրա։ Եվ դա ես հենց առաջինը ասում, օրինակ մեր վրա, դա ոնց կասի։ Շատ վատ, հոգևոր դասին միանգամից կպախարակեն ու կխաչեն։ Դե էդի մեկը առիթ գտնում են։ Ընդհանրապես մենք կազատվենք մեզ տանջող այդ անընդհատ այդ վիրավորանք, որտեղ անընդհատ դրանով էլ ապրելն է դժվար։ Ապրելը դժվար է, բայց գիտեք ինչ կա, անընդհատ թարմացում է, չէ՞, այդ նույն այդ կեղտոտ ազգը անընդհատ թարմացնում է վերք, անընդհատ մեր վերքի վրա նոր վերք է ավելացնում, տես 105 տարի առաջ նույնը, այսօր էլի նույնն է, չէ՞։ Այո։ Դա թարմացնում է եւ ինքը չի թողում որ օրինակ ես որպես քահանա կներեք ես երբեք չեմ ներում նրանց ու մտածում եմ այսպես որ Աստված ասել է ներեք այդ ժամանակ այդ կեղտոչան որ տիշականները չկային ես լուրջ եմ ասում ես ձեզ հենց հարցը ինձ հետաքրքիր է ես ուզում եմ իմանալ դրա պատասխանը ես իմ չգիտեմ մնացած քահանաների փոխարեն բայց ինձ թվում են հոգեվորականները ովքեր որ տեսել են այս պատերազմը տեսել են այս զավակների կորուստը անպայման են 105 տարի առաջվան էլ չեն ների անընդհատ հիշեցնում են այդ 105 տարի առաջ էլ են նույն արել այսօր են նույն արում օրինակ ես քեզ մի օրինակ բերեմ իմ օրինակը կամ ասենք Տեր Տարոնի օրինակը Տեր Տարոնը 44 օր ուղղակի հոգեկան չգիտեմ տրավմա դրանից հետո էլ ավելի 44 օր ամեն օր զինվոր է տաղել Տեր Տարոնը կների Հասկանում եք այդ տարուն ապրումները, Գևորգը և զինվոր է թաղել և վիավոր է բերել և այդ ամեն ինչը տեսել է սեփական մաշկի վրա, կների, չի ների, ինձ թվում է ազգը մեզ կխաչի, որովհետև ազգը չի ներում, ազգը այսօր է, տես ես այսօր զինվորի թաղումից եկել եմ, կներեք, հենց այսօր, էլի գնալու եմ հոգեհանգիստ իրիկունը, որ վաղ էլի զինվորի թաղում անեմ, հենց խոսում եմ այսօրվա Հիմիկվա հենց հիմա, ես պիտի գնամ զինվորի հոգեհանգստի ու զինվորի թաղման, որ եկել եմ նորից զինվորի թաղման։ Ես ես տեսնելով կամ քրիստոնյա աշխարհի մասին եք մտածում։ Քրիստոնյա աշխարհը թքած ունեցավ մեր վրա։ Իսկ մենք չկայինք իրենց համար, որտեղ իրենց ազնական շահը, թող չասեմ որևէ քրիստոնյա, ազգ որ մենք գնահատում ենք ձեր քրիստոնեությունը բարձր եւ այլը եւ այլը։ Հնդակառակը իրենք կարող շոու անեն, բայց իրականում իրանց ավելի շահը կօգտագործեն մուսուլմանին ավելի շուտ կվռնեն կանոն։ Սա իմ կարծիքն է կներեք։ Չէ, ես ինձ հետաքրքիր է, շնորհակալ եմ խոսելու համար։ Պիտի խոսենք որ կներեք, ես իմ ամբողջ քարոզներում էլ ես քանի կենթանի եմ, ես պիտի մատղաշ սերունդի ես եմ ասում, կներեք, գուցե դա քրիստոնյայի վայել չի, գուցե քահանայի վայել չի, բայց ես Պիտի ամեն անգամ հիշացնեմ, որ թուրքը ձեր չտամինա։ Երբ դուք մոռացաք, որ թուրքը մեր չտամինա, այս սենտորն ենք գնելու։ Եվ սա մենք այս 2 տարվա մեջ տեսանք, որ մեզ ադրբեջանայի եղբայրություն էին կարոզում, որ այ թող հիմի գնան Ադրբեջան ապրեն դրանք։ Այդ տեսար ուզում էին այդ սերը մտցնել, այդ ներողամտությունը մտցնել Թուրքիայի հետ, բան անել, տնտեսական չգիտեմ ինչ հարաբերություններ։
տեսար ինչպես ես մեր քրտին։ Այ ես չեմ կարող, ես իմ կարոզները քանի կենտանի եմ, ես պիտի միշտ իջացնեմ, որ մեր կողքին կա թուրք, կա մուսուլման այդ ազգը, որը ամեն վարքյան բորենու նման արձակվել է մեզ բոշոտ։ Հասկանը կներեք։ Հիմա ես ասում եմ ձեզ, ես այդ երկերը մենք սովորել ենք, այդ պատմությունը մենք գիտենք, այդ ամեն ինչի մեջ կանք, բայց էլի որ նայում եմ, ես ինձ համար դժվար նայում եմ, ասում լավ, այս մեր երեխեքին մենք նորից պատրաստում ենք այդ ոգով, չգիտեմ, արծիվ սլացիր երգով, քաջանդրանիկ երգով, մեծացնում ենք, արդեն իր մեջ մենք վրեժը գնալու, կոտորելու, ջարդելու, թշնամի ունենալու 5-6 տարեկանի թշնամու դեմ կռվելու բանով մենք մեծացնում ենք։ Հետո այդ ոնց է լինելու, էլի, այսինքն մեղքը չեն այդ երեխեքին նորից այդ պատասխանատվության մեջ դնել համար։ Մեկը տենց ապրեցինք, բա իրանք։ Թույլ կտա։ Կներեք մի բան։ Մտածմունքը հենց այդ է։ Արելի Մայրանա ջան, մի բան ասել, ակադարտից։ Տեսեք, ուրեմն ադրբեջանցիները, որ իրենց հայերեն լեզվով իրենք իրենց փոքրիկներին սովորեցնում են, որ իրենց թշնամին հայն է։ Բայց մենք մեր փոքրերին ոչ թե սովորեցնում ենք վրեժ խնդիր լինել այդ երկերով։ Ընդհակառակը մենք նրանց պատրաստում ենք հայրենիքի պաշտպան զինվոր լինելու։ Այդ կխնդրից տարբերությունը հասկանայիք, դնենք վրեժ խնդիր լինելու ուրիշ բան է, բայց մենք այդ երկերը օրինակ տես մեր երեխան դեռ օրորոցից ինքը պիտի հասկանա, որ ինքը հայրենիքի պաշտպան է։ Ոչ թե վրեժ խնդիր պիտի լինի, ոչ թե դառնա նրանց նման առնախում բորենի կորցնիր մարդկային կերպարը, այլ հակառակը մենք մեր երեխաներին պիտի դաստիարակենք եւ աղջիկներին, որ նրանք օջախի մայր պիտի դառնան, իրենք պիտի Հայաստանը շենացնեն, այսա պիտի դաստիարակենք աղջիկներին, իսկ տղաներին պիտի դաստիարակենք հայրենիքի պաշտպան։ Այդ երկերով մենք նրանց հայրենիքի պաշտպան ենք դաստիարակում, կներեք ոչ թե ողջ պահել, առնախում դառնալ, այո, ամեն վարքյան պիտի երեխայի մեջ կատիլ ներծծվի հայրենասիրությունը, իսկ հայրենասիրությունը մենակ զոհվելը չի, հայրենասիրությունը պաշտպանելն է, հայրենասիրությունը շենացնելն է, հայրենասիրությունը երկիր կառուցելն է, այս սրա մեջ պիտի մենք գտնենք, ինձ կներեք այդ երկերը, որ մենք տալիս ենք, այո, այդ երեխան երբ որ գնում է ազգայինը սովորելու, դա մեծ թող ուրիշներին էլ շատ իմանա, ամոթ չի, բաճի, թող իմանա, բայց իր ազգայինը իր հոգու մեջ պետք է ունենա։ Այլ տեսեք, ես ինչու ես մեր ամենալավ կորիզը զոհվեց, գիտեք։ Ասեք, լսում ենք ձեր հայր։ Տեսեք, երբ որ նայում ես ուսումնասիրում ես զոհվածներին, զոհվածների 95% են ամենալավ կորիզն են, որտեղ են հայրենասեր են, ջիգարով են, վախկոտը փախավ, բայց հայրենասերը կանգնեց ու զոհվեց, կանգնեց ու վիավորվեց, այդ տեսեք, ուտու մեր ամենալավ կորիզը գնաց, որտեղ նրանք հայրենիք են սիրում, հայրենիքի պաշտպան էին իրականում, այ մենք մեր երեխաների մեջ պիտի ոչ թե մտցնենք, չգիտեմ ինձ կներեք, Եվրոպան ցույց տվեց էլի իր զզվելի դեմքը, Եվրոպան ցույց տվեց, որ չկաց ունեն քո վրա, որտեղ իրեն կա շահ, Ինչ քրիստոնյա ջան մասին ես, քրիստոնյա երկրները մեզ դավաճանեցին, ինչ մեր արժեքը պիտի բարձրանա, արեք ապրենք մենք ինքներս մեր համար, մեկ անգամ գոնե կյանքում, ոչ թե ապրենք մեզ ուրիշների համար, որ ցույց տանք տեսեք մենք ձեզ ինչքան հաճելի ենք, ոչ, մենք պիտի ապրենք ինքներս մեր համար, մեր երեխաներին մենք պիտի դաստիարակենք ազգանվեր, հայրենիքապաշտպան, հայրենասեր, ընտանիքասեր, ամենաառաջինը ընտանիքապաշտ պիտի սարքենք մեր երեխաներին, Աստծով իհարկե քրիստոնյա, իսկական քրիստոնյա, երբ որ մեր երեխեքը դառնան, իսկական քրիստոնյա, արեք մենք մեր երեխաներին դաստիարակենք իսկական քրիստոնյա նույնիսկ, այդ թուրքերին չի ների, ես էլ եմ ասում, որովհետև նրանց ամեն վարքյան կամ մեկը, սա պետք է մենք հիշենք ամեն օր, եթե ճիշեցինք մի 3 տարի, խնդրեմ արդյունքը, կներեք Թույլ կտաք Այո, դեր Հադրոս։ Նախ այստեղ կարծում եմ շփոթում ենք ներել եւ մոռանալ հայերը։ Օրինակ
ներելը ավելի շատ ներողը պետք ունի ներելու, քան ներվողը։ Ներվողի համար միևնույնն է, կներես չես ների, միևնույնն է։ Բայց այստեղ հարց է առաջանում։ Օրինակ զոհվածի տուն ենք գնացել, պատկերացնենք sense մի հատ իրավիճակ։ Այս զոհվածի հայրն է, մայրն է, չեն կարող իրանց տեղը գտնել։ Ես չեմ ասում այդ մարդուն մոռացի, չէ, տանուր է մոռանում։ Աննար բան է, բայց ապրելու համար, արարելու համար եւ վրեժ լուծելու համար հարկավոր է ներել, բայց ոչ մոռանալ, որովհետեւ ով որ չի ներում, իր կյանքը առաջ չի գնում, ինքը դոփում է տեղում, ինքը հոգեբանական բարդություն ունի։ Ես դա նկատում ունեի, քրիստոնեական բարդություն ունի։ Այստեղ ոչ թե ասում ենք մոռանանք, չէ, sense բան չկա։ Կարծում եմ ներելը պիտի լինի մեր համար, ներելը մենք անհրաժեշտություն ունենք ներելու։ Դա է քրիստոնեականը, Քրիստոսի ասածը դա է, Քրիստոս չի ասում մոռաց։ Չէ, դες բան չկա, մոռանալ չէ, մենք մոռանալը դա արդեն ուրիշ նյարդային խնդիր է, որ կարելի ուրիշ բժիշկ նայի։ Բայց կարծում եմ, որ ներելու անհրաժեշտություն ունենք, ոչ թե մոռանալու, այլ ներելու, հա, որպեսզի մեր կյանքը տեղում չդոփի, որպեսզի նույն խնդիրը էլի չլուծ, նույն սխալը էլի չգործենք, որովհետև ինչ որ եղավ մեր պատճառով, մեր շնորհիվ եղավ, մենք մեր անմիաբանության, մեր դավաճանության, մեր ծուլության 30 տարվա այդ օրտնաբեր տարիները վատնելու արդյունքում եղավ։ Կապ չունի, մենք ենք մեղավոր։ Եվ մենք ինքներս մեզ ներելու հարց ունենք։ Եվ հետո Թուրքին ներենք, չներենք, այդ խնդիր երկրորդականն է, ձեզ ասեմ, հիմա ստեղից որ մենք ներեցինք կամ չներեցինք, Թուրքի ոչ մի բան չեղավ Թուրքի, կյանքը չփոփոխվավ, որ ասենք լավ, Թուրք քեզ ներեցին, ինչ, իր կյանքը փոխվավ, չէ, բայց գիտեք, այդ ներել բայը, մենք շփոթում ենք մոռանալ բայի հետ, որը տարբեր են, ըստ իս մոռանալ պետք չի, դասեր քաղելա պետք, բայց պետք է, չգիտեմ, ներելը տեր հայրները մեր գուցե ինձ ազգի թշնամի հանեն, բայց հարկավոր է ներել առաջ գնալու համար, ներել ոչ թե մոռանալ իմաստով, հա, կարծում եմ, պիտի եթե անընդհատ հիշենք այդ մատի թել անենք, մեզ կոտորեցին, օրինակ ես ապրիլի 24-ի հետ կապված որևէ ֆիլմ չեմ նայում, որովհետև այդ ֆիլմը այդ օրը լցված է, որ մեզ կոտորեցին, մեզ մորթեցին, մեզ սպանեցին, մեզ բռնաբարեցին, մեզ տեղահան արեցին, մեզ թալանեցին, էլա բա հետո արեցին, բա դրանից հետո, բա ինչ պետք է լինի մեր կյանքը, այս է ամբողջ հարցը, որ նույնն էլ հիմա կասենք 10,000 կորան, 7,000 կորան, Շուշին տվինք, այս հա լավ, այդ գիտենք, այդ չենք հասկացա, բա հետո ոնց պետք է ապրենք, մենք վիրավոր սիրտ տանք մեր զավակներին, թոռներին, թե հակառակը ուժեղ սիրտ տանք, որ իրանք շտկվեն, նորոգվեն, զորանան եւ հետ առնեն ինչ որ մերն է։ Այստեղ կարծում ելակետի բանի պիտի փոփոխություն բերվի։ Այդ ներել բայ ուղղակի թուրքերի հետ նույն նախադասության մեջ եւ թուրք եւ ներել բայ նույն նախադասության մեջ չի կարելի օգտագործել։ Դա հակասական բառեր են իրար, համաձայն եմ։ Բայց ինչ որ ուժ պիտի վերագտնենք, ոչ թե անընդհատ ասենք, այ հավար, մեզ կոտորեցին, մեզ սպանեցին, աշխարհ, եկեք, հասեք, ստե մեզ կոտորում, մեզ սպանում են։ Դրա մասին չի ասածը։ Բա մենք մեր արածը անենք, մեզնից հասանելիքն անենք, կազդուրվենք մեր խնդիրներից, վերականգնվենք Քրիստոսով մխիթարություն գտնենք, նոր առաջ անցնենք։ Ըստ իս ես այս համայնապատկերի մեջ եմ տեսնում խնդիրը։ Կարելի է Մարիանա ջան։ Այո։ Դեր տադեր։ Դեսում եմ դերերում։ Մենք չենք ասում մեր զավակներին, մենք տանք վիավոր չէ, հակառակ։ Մենք մեր երեխեքին պետք է տանք առյուծիսը։ Որ կարողանանք ախպեր ջան, այս վիճակից դուրս գալ։ Բայց առյուծի սրտի համար պետք է ինչ-որ փոփոխություն բերի։ Հիմա քո սիրտը վիրավոր սիրտ է, Տերեր ջան։ Մարիանայի հարցը շեշտված է։ Ներել Թուրքին մոռանալ ցեղասպանություն։ Չէ, բոլորովին։ Բոլորովին Տեր հայր։ Ես Մի դիտարկում կարող եմ անել։ Որ կարանանք ապրենք իմ ասածը Տեր Թադեոսի հետ էր կապված։ Ես ասում մեկը ինքը չի հասկանալու, չի ընդունելու, այն ինչ որ արել է մեր հետ։ Բայց մենք մեզ համար, այն ինչ որ մեզ հետ եղել է, որպեսզի մենք կարողանանք ճիշտ ապրենք,
որպեսզի կարողանանք, որտեղ դա մեզ անընդհատ խանգարում է, այո, այդ որ մեզ կոտորել են, մեզ ջարդել են, ու այդ անընդհատ այդ ջարդվածի, պարտվածի, կորցրածի հոգեբանությամբ ու այդ կոմպլեքսով շատ դժվար է մեզ համար ապրելը։ Կավլիցի ես ուրիշ բան եմ ասում։ Իհարկե մենք չպետք է ապրենք կյանքում բարդ։ Ես միշտ էլ ասում եմ, իմ էլ եմ ասում։ Երբեք պետք է չապրենք մենք պարտվածի հոգեբանությամբ, որ մեր իմ ցանկացած զինվորին, երբ որ ես ճանապարհում եմ, պարտադիր եկեղեցուց եմ ճանապարհում, ու միշտ ասում եմ, իշեք դուք պարտված չեք։ Պարտվածի հոգեբանությամբ երբեք մի վայրկյան անգամ չպետք է ապրեք դուք։ Եթե մենք մտածենք պարտվածի հոգեբանությամբ, մենք արդեն վաղուց տանուլ ենք դրել։ Ես այդ կատում եմ շատ դժվար է։ Տենց ապրել։ Դիտարկում կարելի է անել։ Այո։ Հեշտ է մտցնել, որ դու հաղթող, տես օրինակ ես մասնակից եմ եղել հաղթանակին 17 տարեկանում եւ մասնակից եմ եղել դավաճանությանը 47 տարեկան։ Երկուստը ես մասնակից եմ եղել։ Այսինքն հասկանում եք, բայց ես իմ մեջ էլի չեմ կոտրում ինձ, որտեղ ես ուզում եմ այն 17 տարեկան ժամանակում այդ բերկրանք ապրել ու կապրեմ։ Ես պատրաստ եմ, ես ասում եմ, խնդրում եմ, ասում եմ, թող ինձանից խլի իմ կյանքը, բայց իմ հողերը հետ գա։ Այսինքն ես նույն ասում եմ իմ սերունդին, որպես եւ հոգեվորական եւ որպես ավակ միշտ ասում եմ, դուք հաղթանակելու եք, դուք հետ եք բերելու, դուք իրավունք չունեք նվնվալու։ Բայց թուրքիներն երբեք կներեք։ Շատ լավ, մի դիտարկում, լավ, ասա, Մոնիկա ջան։ մի դիտարկում անեմ շատ հետաքրքիր է, սա ճիշտ նման է նրան, որ ամեն բան թարմա դեր, եւ մենք դեռ իսկապես այս զինվորներին ճանապարհում ենք եւ դեր քահանաները, այսինքն իրանց ձեռքով են դա անում եւ մենք բարձրացնում ենք այս տեսակի հարց։ Ուրեմն այս հարցը դեռ հիմա չի կարա քննարկվի։ Այդ մեկ, որովհետեւ այնքան ճնշում կա մեզ վրա եւ նույնը, ինչի եմ ասում, նույնը երբ որ մենք մտնում ենք տուն, կան հարցեր, որ կարա բերի այս տեսակ բորբոքում, որտեղ սա այնքան թարմ է, որ մենք կարող ենք մի հարց տալ ծնողին եւ ոչնչացնենք այդ ծնողին։ Դրա համար իսկապես հիմա այս մարդը հիշեց միջև 17 տարեկանը գնաց, այսինքն սա իրեն այնչափ խոցեց, որ իսկապես ինքը հանեց իր բոլոր եւ տեղին է, շատ հարգեցի, շատ սիրեցի, շատ անկեղծ էր ամեն բան, որովհետեւ ես իսկապես դժվար է սա։ Եվ ժամանակ է պետք ամեն բանի մեջ, բայց Մարիանայի ասածը լիովին հասկացա, ընդհանրապես ցանկացած նյութի բանի մեջ, եթե ներում չկա, աճում տեղի չի ունենում։ Սա միշտ պետք է հիշենք։ Կարևոր չի ինչ է պարագան, որքան է դժվար է, եւ միայն պետք է հիշենք, որ բեռ կա, որ մենք չենք կարող կրել։ Եվ դրա համար էլ Հիսուս ասում է, քո ծանր բեռները իմ վրա թող։ Եվ ծանր բեռների մեջ մտնում է այս ներելը։ Բաներ կա, որ մենք մարդկային տեսակետից ի վիճակի չենք ներել։ Ժամանակապես եւ Հիսուսի ոտքերի մոտ պիտի բերենք սա։ Հիմա տեսեք, այսպեսի մի օրինակ ասեմ, վերադառնանք ընտանիք։ Ունենք միջադեպ, ունենք դեպք, երբ որ այն պատերազմի այն սկզբի ոգեղեն օրերին հայրը իր տղան վերցրել ու իր հետ տարել է կռիվ, հայրը վերադարձել է ողջ, տղան զոհվել է։ Հիմա այս ընտանիքում կա ծանր կռիվ եւ ամուսնալուծության վիճակ, այս մայրը խեղդում է հորը, ասում է դու իմ երեխուն տարար սպանեցիր։ Ինչի տարար հետը, դու գիտես ինչ բան է պատերազմը եւ դու գիտակցված տարար իմ երեխան զոհվեց, դու չտանել ինքը չէր գնա։ Հիմա այս վիճակում, եթե ընտանիքում կա տենց խնդիր, եթե չբերենք
ներելու, հա, ամուսնու այդ գուցե եւ չգիտակցված, գուցե գիտակցած, չգիտեմ, արարքը ներելու վիճակին, այս ընտանիքը փլուզվելու է։ Հիմա ես ուղղակի, այսինքն ո՞նց է ապրելու այդ կինին, հա, այդ վրեժով, այդ ատելությամբ իր ամուսնու հանդեպ, շատ ծանր վիճակ է։ Մենք շատ դեպքեր ունենք, որտեղ ամուսին չի, հա, աղբերա, չգիտեմ, փեսայու աներձակա եւ այլն, որ այն, չգիտեմ, այն էնտուզիազմի, այն ոգեղեն օրերին ամեկը մյուսին տանում էր, գիտեին, Այո, շատ ճիշտ։ Եվ հիմա ընկերները մեկը մյուսին ոգևորեցին։ Ընկերները մյուսին, երբ որ կա Եվ հիմա Բաքում ով որ ոգևորել է։ Մենք հենց հիմա իմ Բաքում ունեմ։ Ով որ ոգևորել է, 3 տղա իրար հետ գնացել են, 3-ը զոհվել են, այս տղան վերադարձել է։ Դուք չեք կարող պատկերացնել հիմա շենքում ինչ է, 3 շենք է մերը, դուք չեք կարող իրավիճակը ներկայացնել։ Եվ այս տղան, երբ որ ճանապարհը բացեց, թողեց Ռուսաստան գնաց, ասեց ես չեմ կարող այստեղ ապրել։ Դե հիմա այս պարագայում ինչպես պիտի ապրենք, ինչպես պիտի աշխատենք։ Միանշանակ այստեղ մարդու հետ պիտի աշխատել միայն ներման, հիմա ուրիշ ձև հնարավոր չի։ Այո։ Այս ատելությամբ։ Հիմա ես մեծից իջայ ներքև, բայց էլի խորքում ասելով, որ այստեղ ներելով մենք երբեք ոչինչ չենք մոռանում։ Մայրը մոռանալու է, որ իր տղան չկա, ոչ։ Ուղղակի ինքը կարողանալու է իր կյանքը հետո կազմակերպել, ապրել իր ամուսնու, իր կողքին ունենալով։ Հա, ապրել այդ հարևանին իր կողքին ամեն օր այդ հարևանի երեսը տեսնելով։ Հասկանում եք, մենք սրա վրա պիտի աշխատենք։ Եվ այդ ներելը առանց Տիրոջ, առանց Հիսուսի չի կարող տեղի ունենալ։ Ինչքան էլ իր բանականությունը բացես, գիտակցականի ու անգիտակցականի հետ աշխատես, միայն հավատքի վրա պիտի դա լինի։ Հիմա անցնենք առաջ, այսինքն օրինակների բանը զարգացումը սա էր, այո, Տեր-հայր։ Մենք ծառայության բերումով այցելում ենք նաև ոչ քրիստոնյա ընտանիքներ, օրինակ կամ Քրիստոսի հետ կապ չունեն։ Հիմա մենք հարց ունենք, իրենց դարձի բերենք, նոր դարձի բերելու արդյունքում, այս է ամբողջ հարցը։ Մենք այցելում ենք օրինակ տներ, որ մարդ ոչ մեկ մկրտված չի, հա, տարին մի անգամ կարմիր ջու են ներկում, մեր բաց թողման պատճառով, այդպես քրիստոնյա չէ։ Եվ իրենց հարկավոր է օգնել։ Իրենք որ ասես քրիստոսների, իրենք մի խոսքով բռնություն հասկանալու, այո։ Եվ կարծում եմ, որ ինչ-որ կատարյալ բանաձև պիտի գտնենք, որ ոչ միայն քրիստոնյա, որովհետև մենք մարդուն ենք ուզում օգնել, իսկ մարդը լինում է քրիստոնյա, ոչ քրիստոնյա, դա քրիստոնյա հետ հեշտ է աշխատել, ոչ քրիստոնյա հետ դժվար է աշխատել։ Բայց գիտեք, եթե մարդը հաճախ ցավացող սրտի վրա թարմ աղցանել, պատմել, որ իր ցավը արդարացնել Քրիստոսին ցավը, չգիտեմ, գիտեք, թեորիայով լավ է հնչում, բայց պրակտիկայում չի աշխատում։ Գիտեք, պրակտիկայում չի։ Այո, չի աշխատում, ճիշտ է։ Այնպես որ ասելը հատկապես ասել, բայց մարդը դե տարբեր փուլեր կա, պետք է հասկանանք որ փուլն է եւ համապատասխան մեր վերաբերմունքը ցույց տանք։ Դա միանշանակ Տեր-հայր, բայց այսպեսի մի հարց տամ ձեզ։ Եթե ընտանիքը ասենք աթեիստ է, քրիստոնյա չէ, այդտեղ քահանայի ներկայությունը ես չեմ կարծում, որ իրանց համար ընկալելի է։ Իրենք ինձ ասում են, օրինակ չենք հավատում Քրիստոսին, ասում են, դա ինչ չի խանգարում ձեզ լսել։ Լսեք, պատմեք, տեսնեմ ոնց է, ինչ կա։ Օրինակ մի անգամ Իզմիրյանում մի սենյակ մտա, մի հիվանդի այցելեցի, հենց դռնից ասեց մի արի ներս։ Ասես չգաս ներս, տեսավ զգեստով էի, դե խաչով զգեստով էի, բան։ Ասի լավ, ինչի չգամ, ինչ է խնդիրն, ասեց ես տենց չեմ հավատում։ Ասի ես չեմ եկել հավատացնի, մեկ էլ եմ տնամ ոնց ես, էլ մի հատ պատմի տնամ ոնց ես։ Մոտ 2 ժամ զրույց եմ արել այս մարդու հետ։ Ինչից ասես պատմեց։ Ասեց որ կինս լավ ճաշեր չի եփում օրինակ, այստեղ լավ են սարքում։ Այսինքն մարդը, գիտեք, այդ քրիստոնյա լինել չլինելը, այդ քրիստոնյա լինել չլինելը, շատ վիճելի հարց է։ Հատուկ սարք չունենք, որ ստուգենք, այս մարդը
Այդ կարող է խոսքով քրիստոնյա չի, բայց գործերով մեզնից լավ քրիստոնյա վստահաբար։ Ես հասկանում ձեր ասածը, քանի որ բայց մենք հիմա մենք աշխատում ենք համայնքների հետ եւ մենք կոնկրետ գնում ենք այն տները, որոնց մեծ մասը, հա, գոնե ասեմ, մեծ մասը մեր հավատացյալներն են, ձեր հավատացյալներն են, անշուշտ մենք գիտենք ինչ ենք, ոնց ենք աշխատելու, ոնց ենք սկսելու, մեր առաջ ունենալու բոլոր դժվարությունները։ Ուրիշ խոսք, եթե մենք գիտենք կոնկրետ, արդեն նախորդ մենք գիտենք, որ մենք գնում ենք աթեիստի տուն, ոչ քրիստոնյայի տուն, մենք անշուշտ այնտեղ գիտենք ինչ պիտի խորը։ Այդտեղ պետք է լինես ուղղակի զուտ հոգեբան կամ մեկը, որ գնացել ուղղակի իրեն լսելու։ Այդ ամեն ինչը մենք շատ լավ հասկանում ենք։ Դրա համար գնալուց առաջ մենք պատահական տուն չենք գնում, մենք գնում ենք իմանալով ում տուն ենք գնում։ Ուստի այս հարցը այստեղ չի կարող աշխատել։ Հիմա ինչ կապված ներողամտության հետ, իմ ասածը բուրըն քննարկման արժանացել։ Ես դրա համար շատ ուրախ եմ, որտեղ դա էլ է մեզ պետք։ Մենք մի օր պետք է սթափվենք, մի օր պետք է հասկանանք, այս ցավը ի վերջո սպիանալու է, բայց պետք է հասկանանք էլ, որ մենք եթե մեկս մյուսին չներենք, մենք հասարակության մեջ, իրար եւ այլն, մենք չենք կարող ապրել այդպես, որովհետեւ մենք հիմա ունենք շատ պատերազմը վերջացել է ինչ որ առումով, հա, բայց մենք իրար հետ չենք կարողանում ապրել։ Մենք այստեղ ունենք իսկապես իրար ներելու, իրար ընդունելու խնդիր, որը հասարակական լուրջ խնդիր է։ Եվ այս աշխատանքի ընթացքում մեզ համար շատ կարևոր է, որ այս խնդիրները շատ սահուն կերպով լուծենք մեր ընտանիքներում, որովհետեւ բոլոր ընտանիքներում այդ հարցը կա։ Հիմա դա ընտանիքի ներսում է իրար չներելու հարց։ Այդ հարցը ընտանիք զինկոմիսարիատ է, որը իրան գյուղից է կամ իր ծանոթն է, թե արդեն ավելի լայն շերտ է, բայց մեր այդ օղակը գնալով մեծանում է եւ մենք ունենք լուրջ խնդիր մեկս մյուսի հետ ապրելու նույն տարածաշրջանում։ Հիմա եթե մենք ցանկություն չենք ունենում ներելու, քանի դեռ վիրավորողը չի խոստովանել, այս կարա երկար ժամանակ տևի, հա, եթե մենք սպասենք իր խոստովանությանը, կկաղա տենց երկար սպասելով էլ մնանք, ու մենք չկարողանանք շարունակել։ Ուստի նախ պիտի մենք հասկանանք, որ ով որ մեզ ցավացրել է, հնարավոր է որ չգիտակցի եւ ոչ էլ խոստովանի։ Եվ մենք առանց նախապայմանների այդ մարդուն պիտի ներենք։ Ուրիշ խոսք, որ հետո կարող է նստենք սեղանի շուրջ, քննարկենք, խոսանք, իրար հասկանանք, ինքը գիտակցի, որ ցավացրել է մեզ, հա, այդ հարցը լուծվի, դա արդեն երկրորդ փուլն է, բայց առաջինը մենք պիտի մարդուն պատրաստենք, որ ինքը պատրաստ լինի մարդուն ներելու։ Առանց մոռանալու այն ինչ որ իրան արել են։ Անշուշտ հիշողությունը ոչ մեկ չի կարող ջնջել։ Ինչպես Քրիստոս մենք էլ պետք է ներենք մարդկանց, նույնիսկ եթե նրանք չեն զղջում իրենց կատարած վատ արարքի համար։ Այս իսկապես մեկը տեսնում ենք, հա, որպեսզի ինքը զղջա, ինքը պիտի այդ ամեն ինչի միջով անցնի, ինքը պետք է գիտակցություն ունենա, այդ հավատքի խորհուրդությունը ունենա եւ հասկանա ինչ բան է զղջալը եւ հետո ապաշխարելը։ Բայց այդ ամեն ինչը իմանալով, այո, դերայր։ Նայեք, խնդիրն ինչ է, այստեղ մենք կոնտեքստի մեջ այդ իրողությունը ներել չներելու, որը միջանձնային հարաբերությունն է էականը վերաբերում, մենք անում ենք դնում ենք միջազգային հարաբերությունների մեջ, որոնք, նայեք, Քրիստոսի խոսքն էր դրած այնտեղ, ասում են ների նրանց, քանի որ չգիտեն ինչ են անում։ Այո։ Բայց մեր թշնամին չգիտի ինչ անում։ Դերայր, տեսեք, ես հիմա ինչ եմ ասում։ Ես ասում եմ, որ այդ ժամանակ հիմա ասեմ, գուցե ինքը մտածված, հա, ինչ որ մի խումբ մարդկանց, ինքը մտածված տանում է մարդկանց իմանալով, թե ինչ է անում, հա, բայց այն ինչ որ մենք քրիստոնեական տեսանկյունից ենք նայում, թե այն ինչը ինքը պիտի արժանանա, ինքը չգիտի էլ, հա, եթե մենք նայենք լայն առումով Աստծո դատաստանին, դրանից հետո բխող իր ժողովրդին եկող աղետներին, հա, եթե տեսնենք, եթե Աստվածաշունչա վերադառնանք, Ասոր այս տանը, որ կոտորում ու ավերում էր, հա, ինքը հաստատ գիտեր ինչի համար է դա անում, բայց նա չգիտեր, թե դա ոնց անդրադառնալու իր վրա, որ մի օր երկրի երեսից որպես պետություն վերանալու է։ Իմ ասածը ջարդում էին դրանց որպես հերոսների։ Մակաբայցիների մեջ է հռոմեական ամբողջ տերությունից մնաց ինչ որ բան։
Չմնաց։ Մեզանից է որ հեսա մի քիչ տկենք, բան չի մնա Մարիանա ջան, արծետի չի։ Իմ ասածը տեր այդ էնա, որ ես չեմ արդարացնում այն ինչ որ անում, իմ ասածը նա է, որ Աստված իր դատաստանը այդպիսի Թուրքիայի պես պետությունների հետ է տեսել։ Անշուշտ տեսել է, դրա օրը գալու է, եթե մենք չտեսնենք մեր զավակներն ու ժառանգներն են տեսնելու։ Ես ուղղակի չեմ ուզում, ես ուզում եմ մենք հասկանանք, որ մենք ասենք էս, որ իրանք այո, չգիտեն թե ինչ են անում։ Մարիանա, այստեղ մի հատ ես այլ խնդիր ունեմ, ինձ ամենամտահոգիչ այլն է։ Ես իմ երեխուն վտանգի եմ ենթարկում։ Երբ որ ես իրան ասում եմ ների կամ ասում եմ այսպես կամ այնպես, ասեմ ինչու։ Ես մի հատ կատու ունեի։ Շան հետ մեծացավ։ Ու շան հետ իրանք ընկերություն էին անում։ Ինքը ձակ վիճակում կատվի հետ էր։ Ինքը բնազդ է կորցրեց պաշտպանվելու։ Որ շուն իրա թշնամին է։ Երբ որ մի օր այդ կատվի Սում էր օտար շուն եկավ, ինքը չպաշտպանվեց, բռնեց, վիզը ջարդեց, խեղդեց այդ կատվը։ Հիմա գանք մեր կենսաբանական եղբայրներին, զուտ կենսաբանական, չեմ տալի։ Նրանք այսօր, երբ որ ժուրնալիստ իրանց հարց է տալի, ասում է, որ ինչ կանեք, եթե իմանայիք չեք դատվի, ասում է 50 հատ հայ կմորթեի։ Պետք է խոսում է կին արարածը ադրբեջանցի։ Ես հիմա որպես քրիստոնյա, քրիստոնյայությունը քրիստոնյայի համար է։ Որովհետև այնտեղ ասում է, եթե այդ մարդը չի ընդունում, թող գնա արտաքին խավարը, որտեղ կլինի լաց եւ ատամների կրճտոց։ Մենք միակողմանի չպիտի քննարկենք Սուրբ Գիրքը։ Սուրբ Գիրքը երբեմն շատ հարցերին շատ խիստ ու կոպիտ է մոտենում, դա չպիտի մոռանալ։ Եվ եթե թշնամին գիտի գլուխ ականջ կդրել, նրա գլուխն էլ պետք է կդրես, ոտերն էլ ու երկու մասի պիտի բաժանես, միջև մեռնելը։ Դա իմ համոզմունքն է, որովհետև ես ունեմ միլիոնավոր կոտորված զավակներ, եւ ես որպես ծնող պարտավոր եմ կռվելու միջև վերջ փրկելու եղածը։ Տերակ, ես ես լիովին հասկանում եմ, այնպես չի, որ ես այլ մորակից եմ եկել, եւ այնպես չի, որ ես իմ շրջապատում կորուստներ չունեմ եւ չեմ ողբացել ու ողբում դրա համար։ Ես Ադրբեջանի մասին չեմ խոսում։ Ես խոսում եմ, ես որ ասեցի լայն իմաստով ազատվելու այն ինչ որ մեզ 100 տարի է մեզ ցավացնում է, ու մենք չենք կարող դրա հետ հաշտվենք ու ապրենք։ Ես խոսում այն նրա հետ, որ դա արդեն եղելություն է եղել, բրծել է, մենք պետք է այդ դրանից կարողանանք ազատվենք։ Այն ինչ կորցրել ենք, մենք կորցրել ենք։ Հիմա այս նույն ազատվելը ոչ թե ներելն է, այլ կառուցելն է, Մարիանա ջան։ Հա, կառուցելը։ Մենք պետք է այո, ես սովորենք։ Ճիշտ է, բայց եթե մենք չկարողանանք այդ դրանից ազատվել, այսինքն ներենք, իմ ասածը ներման մասին է, հասկանում եք։ Իմ ասածը դա է։ Ես չեմ ասում, այսօր մենք գնանք, մեր ցավը վրեն թարմ, ասենք, որ ադրբեջանցիներին պետք է ներել, ես դրա մասին չեմ խոսում։ Ես խոսում եմ ներման լայն իմաստի եւ ներման նեղ իմաստի մասին, նեղ ընտանիքի ներսում իրար, հետո մեր հասարակության մեջ մենք ինքներս մեզ, հետո ես խոսում եմ ինչ կլինի, ասում եմ ընդհանրապես այդ պատկերացնենք, կարա ասենք հոգեբեր եկեղեցին նման հայտարարություն անի, որ 100-ամյա դուք չեք ընդունում, այդքան այս պահանջումա, նա պահանջումա, չգիտեմ, Ամերիկան պահանջում է, իվան թեկուզ սուտ ու կեղծա պահանջում է, մի կողմ դնենք, բայց մենք հիշում ենք, որ դուք 105 տարի առաջ 1.5 միլիոն հայի կոտորել եք մեր երկիրը, մեր ձեռից վերցրել եք, բայց մենք ձեզ ներում ենք, ես ընդհանրապես այդ եմ ասում, ես չեմ ասում գնանք Ադրբեջանի ներենք, դրա մասին խոսք լինել չի կարող։ Մարիանա ջան, մեծ աշխուժ է նոր սերունդը էության մեջ, այնքան տկարացած պատմության մեջ, որ անգամ գենոցիդի բովանդակությունը քիչ պատկերացնում, այնպես որ անգամ ներելու խնդիր ինքը չունի։ Դե մեր խնդիրն է արդեն, Սերար ջան։ Մեր իրավիճակում, եթե ռեալ նայենք այսօր եւ անկեղծ լինենք այն ինչի մեջ ենք այսօր, մենք ավելի շատ այսօր իրար ենք որպես թշնամի դիտարկում, քան թե այսօր ադրբեջանցուն այսօր հայերի մեծ մասը չի տեսնում։ Ինքը տենում է հակառակորդ քաղաքական դաշտում երկու խմբի իրար ուտեն, pastel։ Այսինքն մենք ներելու, հասկանալու խնդիր ունենք մեր միջավայրում։ Երբ որ էդիկ ավարտենք, հետո կմտածենք։ Լավ, դե հիմա եկեք անցնենք այդտեղից հասնում, այո, այն ում որ մենք տեսնում ենք դեռ այստեղ հարց ունենք, այսինքն առօրյա մեր շփումների մեջ մենք հարց ունենք։ Եթե ես ում հետ որ շփվում եմ
հարց ունեմ եւ ոչ իմ հոգեվոր լինելն է ինձ օգնում, ոչ մասնագիտական լինելն է օգնում, ոչ տարիքն է օգնում, ոչ փորձառությունն է օգնում, ոչինչ չի օգնում։ Այսինքն խոսել ուրիշ բաների մասին ինձ թվում է անիմաստ է եւ շատ հաճախ երբ որ մենք խոսում ենք մեծ բաների մասին, իրականության մեջ խորքում մենք ուզում ենք թաղենք մոտ գտնված կարևոր բաները, որտեղ սրանք շատ հաճախ քողարկման նման են լինում։ Այսինքն, երբ որ ես գնում եմ խոսում եմ ուրիշի ընտանիքի մասին, շատ պարզ բան եմ ձեզ ասում, բայց ես խնդիր ունեմ իմ ընտանիքի հետ կապված, ես քողարկում եմ դա։ Բայց երբ որ եւ նա ես կարող եմ խոսել, անգամ մեջբերումներ անել եւ իմ համար հարց չի ոչ նա, ուրեմն նորմալ է, գոնե նորմալ ընթացքի մեջ ամեն բան։ Դե հիմա եթե վերադառնում ենք ընտանիք եւ ընտանիքի ներսում կա խնդիր իրար ներելու, ինչ պիտի աշխատում ենք այդ ընտանիքի հետ, հա, պատկերացնենք, պատասխանում ենք։ Հիմա ներողամտությունը բնականաբար միանգամից չի լինելու, դուք էլ լավ գիտեք, եւ դրա համար պետք է ժամանակ անցնի, այսինքն մենք պետք է սկսենք ներել, բայց երբեմն վերադառնում ենք մեր նախկին վիճակին, ոնց որ ասում են, հիշելով մեզ հասցված խավի մասին, որտեղ երբեք չենք մոռանալու։ Այնուհետև կրկին ենք ներում, այս անգամ ավելի անկեղծ եւ ճանապարհ հարթում ներողամտություն ավարտին հասցնելու համար, այսինքն մենք այդ ամեն ինչը process է, որի միջով պիտի անցնենք ու եթե նույնիսկ այդ ընտանիքի հետ աշխատում ենք, որտեղ կա զոհ եւ մարդիկ մեղավորներ են խնդրում հատկապես ընտանիքի մեջ, այդտեղ աշխատելու համար մենք պետք է այնքան համբերություն ունենանք, միջև որ իրենց փորձենք օգնել այդ ստադիաների փուլերի միջով անցնի, միջև հասնեն իրար ներելու եւ իրենց կյանքը ավելի առողջ պայմաններում նորից շարունակել սկսելու։ Եթե թույլ կտաք, ես երկու իրավիճակ ներկայացնեմ։ Ուրեմն մի ընտանիքում կա զոհ, ուրեմն հայրը իրեն է մեղադրում, որ չի գնացել որդու հետևից եւ չի փրկել, ինքը իրեն չի ներում։ Նույն ընտանիքում ավակ որդին, որ բանակից եկել է եւ չի հասցրել եղբորը տեսնել, որտեվ երկրորդ որդին գնացել է բանակ ու զոհվել է, 3 տարի եղբորը չի տեսել։ Մեղադրում է ընտանիքի անդամներին, որ այս ընթացքում իրեն չեն կազմակերպել օդպուսկ գա կամ եղբորը տեսնի եւ այլն։ Եվ խիստ շատ այսպես ավանդապահ ընտանիք են ու շատ դասիրակված երեխաներ են, բայց այդ դեպքից հետո ավակ որդին, որ բանակից վերադարձել է, հարձակվում է ծնողների վրա, գոռալով է հետները խոսում, ամբողջ օրը կռիվ է իրենց տանը եւ ընտանիքը քայքայում է եզրին է, այսպես ասեմ։ Տարիքով են ծնողները, մեծ են, հայրը պատերազմի հաշվանդամ է, առաջին պատերազմին մասնակցած, բոլորը իրեն գիտեն, հեղինակություն է եւ այլն, եւ այդ մարդը, որ այդպեսի հեղինակություն է գյուղում, իրենց համայնքում, իր ընտանիքում հիմա շատ վատ վիճակում է։ Մյուս դեպքը անհայտ կորածի հայրը փաստեր ունի, որ տղան զոհված է եւ հավատում է, որ տղան զոհված է, իսկ մայրը չի հավատում։ Եվ քանի որ հայրը հավատում է, մայրը որոշել է, որ չի կարող ապրել այդ մարդու հետ եւ ամուսնալուծվել են։ Փաստացի ամուսնալուծվել են։ Թողել գնացել է հայրական տուն եւ չի ապրում իր ամուսնու հետ։ Ու նման լիքը դեպքեր կան, որ այս ֆոնի վրա, այս ողբերգությունից հետո բազմաթիվ ընտանիքներ շատ լուրջ փորձության առաջ են եւ բոլորը չեն, որ կարողանում են հաղթահարել այդ վիճակը ու շարունակել ուժ գտնել ինչ-որ ձև ապրել եւ այլն։ Շատ լուրջ բախումներ կան ընտանիքում իրականում, ընտանիքներում եւ մենք պետքա պատրաստ լինենք նաեւ այդ ընտանիքների հետ աշխատելու եւ այն ընտանիքները, ովքեր Աստծուն մոտ են եւ Սուրբ Գիրքը հոգեորականը իրենց համար հեղինակություն է, մենք կարանք օգնենք։ Ու շատ կարևոր թեմա է, Ստեփան, չգիտեմ։ Այո։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ Արսեն ջան, այդ երկու դեպքերով կիսելու համար։ Ես ասեմ, իրականում այո, դեպքերը շատ են, որոշների մասին մենք տեղյակ ենք, որոշների մասին մենք տեղյակ չենք, եւ սա հետո է երևալու մեր հասարակության վրա։ Մենք հիմա դեռ այն
մեր ժողովրդի լեզվով ասած տաք վիճակում ենք, այ ամուսնալուծությունների եւ այդ ընտանիքների քայքայման դեպքերը գնալով շատանալու են արդեն ամիսներ հետո, երբ որ խնդիրը արդեն փակ վիճակից դուրս է գալուց բաց վիճակի եւ իսկապես հիմա շատ ժամանակն է, որպեսզի մենք մեր աշխատանքի ընթացքում, որտեղ երբ որ մտնում ես ընտանիք, շատ ժամանակ չգիտես այնտեղ ինչ է կատարվում, հա։ Եվ այս ամեն ինչը ի նկատի ունենալով պետք է շատ նկատ եւ նրբազգաց լինեն, որպեսզի շատ արագ կամ կարճ ժամանակում վերհանենք, հա, բացահայտենք, ինչպես որ Տեր ասաց, այդպիսի միջանձնային խնդիրները եւ կարողանանք ճիշտ աշխատել եւ ոչ միայն այդ մարդկանց տուն կորստի համար սփոփանք բերենք եւ օգնենք, հա, վերականգնվելու, այլ նաեւ կարողանանք նպաստել այդ ընտանիքներում միջանձնային հարաբերությունների շտկմանը եւ այդ ընտանիքի ամրացմանը, որը շատ կարեւոր է հիմա այս պարագային, այս մեր խարխլված երկրի պայմաններում, որովհետև այդ ընտանիքներն են կազմում մեր երկիրն ու պետությունը։ Հիմա հասկանանք ուղղակի մի վիզուալ օրինակ ներման process-ի, հա, այ վիրավորանքը մեր սրտում, մեր հոգում վանդակի մեջ գտնվող թռչունի է նման, որ մեր սրտի մեջ մնալու է այնքան, հա, վանդակված ճաղերի մեջ, մինչև որ մենք կարողանանք բաց թողել։ Բաց թողելու համար, ասինքն լիարժեք ներելու համար, մենք շրջաններ պիտի անցնենք, մինչև որ մենք կարողանանք մեր մեջից բաց թողել այդ ներումը տալ եւ բաց թողել մեր մեջ եղած վիրավորանքին եւ այդ շրջանները ներման շրջանների համար մենք ժամանակ պետք է տրամադրենք եւ շատ ճիշտ աշխատանք պետք է տարվի ճիշտ մարդկանց հետ, ճիշտ ցույցներով եւ չգիտեմ հիմա կա գուցե ոչ քրիստոնյա ընտանիքում դժվար է լինելու, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ գուցե սա էլ Աստծո կողմից եւ մեզ եւ իրենց տրված այն շանսն է, որպեսզի մենք կարողանանք իրենց սիրտը բացել եւ իրենց առ Աստված բերել։ Դա էլ գուցե մեր առաքելությունն է այս դժվարին օրերին, այս փորձության ժամանակ եւ մեզ եւ իրենց տրված։ Հիմա եթե կարելի է ես շատ կարճ մի օրինակ տամ, մեկ օրինակ հաշվի առնենք, որ հատկապես վիրավորված տղաները երբ որ առնչություն են ունենում պետական մարմինների հետ, հատկապես բժշկական կենտրոնների հետ, որպես կանոն դժգոհ են վերաբերմունքից եւ այդ որևէ մի բժշկի մի քիչ ծուր խոսք իրենց շատ խորը վիրավորանք է պատճառում եւ գրեթե բոլոր վիրավորված տղաներում առիթ եմ ունեցել հանդիպելու իրենք առաջին հերթին դժգոհում են այդ մարդկանց վերաբերմունքից, ում հետ իրենք առողջություն են ունեցել, ասենք, չգիտեմ, պետական որևէ կառույց կլինի կամ բժշկական հաստատություն կլինի, եւ այդ, չգիտեմ, ճիշտ է ասել դրա համար այդ վիետնամական սինդրոմի դրսևորումներ են նկատում ու պետք է իմանանք, որ իրենց էլ պետք է մենք պատրաստենք, որպեսզի մոռացության տան գոնե, որովհետեւ բազմաթիվ հազարավոր մարդիկ կան, որ իրենց սխրանքը գնահատում են եւ երախտագիտության զգացում ունեն իրենց հանդեպ։ Դա իրենց շատ անհրաժեշտ է այսօր, որ իրենք հասկանան, որ իրենք գնահատված են, թեկուզ բարձ մարդկանց կողմից կամ հոգեորականների, հոգեբանների կողմից։ Այո։ Այսինքն ընդհանուր իրենց ուղղակի քաջալերելու կարիք կա։ Այո, շատ մեծ կարիք կա իրենց աջակցելու։ Շնորհակալ եմ։ Ուրեմն հիմա եթե այստեղ կա ներելու հարց արդեն ոչ այս պատերազմական վիճակում կամ ուղղակի սպանության դեպքերի կամ ինչ-որ մտածված վնաս հասցրած դեպքերի հետ կապված, որը նույնպես կարող է առիթ լինել, որ մենք դրա հետ առնչվենք, հա, կամ մասնակից լինենք այդպիսի մի միջադեպի, մենք ուղղակի պետք է բացատրենք, որ եթե մեկին մենք ներում ենք, հա, տվյալ արարքը կատարած անձին, դրանով մենք չենք ազատում պատասխանատվությունից, այսինքն այսպես թե այնպես, հա, մենք եթե մտավախություն կա, եթե ես ներեմ, ինքը պատասխան չի տալու իր արարքի հետ, դա հետ կապ չունի եւ մարդու մեջ այդ ուրեմն մտայնությունը պետք է փոխել, որ ներելով մենք սխալ արար կատարողին չենք զրկում պատիժ կրելուց եւ ընդհանրապես նաեւ չպետք է թողենք էլ որ մարդը ամբողջ կյանքում ապրի այդ ցավով, որ իրեն ցավ պատճառը
մարդը անպատիժ է մնում եւ պետք է իրեն օգնենք, որ դրա համար մենք մեր վրեժխնդրությունը տալիս ենք Աստծուն դատելու, որովհետեւ ինքն էլ չէ, օրինակ 5 կտականում ասում են ինքն է վրեժխնդրությունը եւ մարդը չպետք է իր վրա վերցնի Աստծո այդ գործառույթը ինքը վրեժխնդիր լինելու, որովհետեւ եւ վրեժխնդրությունը եւ դատը Աստծունն է։ Եվ ինքը վստահաբար մեզանից Աստված մեզանից ավելի իմաստուն եւ ամենագետ լինելով ինքը ավելի լավ եւ ավելի տեղին կարող է դա հասնել, քան մենք մարտահրավերները ստրվելով մեր էմոցիաներին եւ մեր ուրեմն հոգեվիճակին։ Անցնենք առաջ, հիմա հասկանանք, թե ինչպիսի նմանություններ կան աստվածաշնչյան գաղափարների եւ մեր մշակութային այ արժեքների միջև եւ ինչ տարբերություններ ունենք։ Օրինակ մենք ներման մեջ այդ մենք հայերս որքանով ենք միտված, միջազգային հարթակ դուրս չգանք, որ նորից ինչ-որ տարբեր բաներ չանցեն, այլ մենք ինքներս իրար ներելու, հանդուրժելու, ինչպիսի հակումներն ենք, դրանք աստվածաշնչյան են, թե կովկասյան են, հայկական են, այդ տարբերություններ ու նմանություններ ունենք, mēs արդյոք այդպես ենք պահում, քրիստոնեաբար ենք պահում իրար ներելուց։ Ով որ եկեղեցու մեջ է եւ Աստվածաշունչը ամեն օր չասեմ կամ աջակցակի ընթերցում եւ ունի ավետարանական հասկացողություն, այդ մարդը երևի կների քրիստոնեական, իսկ ով որ մի քիչ ավելի ազգայինի մեջ է կամ եկեղեցուց մի քիչ ավելի դուրս է, առիթունի քրիստոնեական ներողամտության գաղափարը լավ ճանաչելու, նա ներում է մշակութային ձևով։ Դեր այր, օրինակ դուք զինվորականության եւ բանակի հետ մեծ առնչություն ունեք։ Օրինակ ձեր փորձառության ընթացքում եղել են, չէ՞, միջադեպեր, վեճեր, կոնֆլիկտներ եւ այլն։ Այ հարցը որ հարթակում է լուծվել։ Մշակույթ ասելով, կարծեք թե դա մեր իրական ինքնության մասին է խոսում, չէ՞։ Եթե Աստվածաշունչը մեր մշակույթը չէ, մենք խնդիր ունենք, ուրեմն մենք այնց ձևացնում ենք, որ քրիստոնյա ենք։ Մշակույթը մեր ինքնություն մասին է խոսում, այսինքն ինչպիսին ենք, դա մեր մշակույթն է, ուրիշ կարծիք չկա։ Իսկ հարցը, եթե մեր լավ վատ քրիստոնյա լինելու խնդիրն է այստեղ դրվելու։ Մի պատմություն հիշեցի, երբ որ այս նոյեմբերյանի գնդի սարգսակն էին, մեր իրավաբանը Մինյուտ ինձ հետ կիսվեց, խորհուրդ հարցրեց, երկու զինվորական պայմանագրային կներեք բառերը, բայց ստիպված եմ օգտագործել։ Մեկը մյուսին ասել էր անասուն, մեկը մյուսին ասել էր տավար։ Դրանից հետո ինչ տեսակ հայոյանք ասես իրար հասցրել էին, ինչ ամենավատ հայոյանքները։ Բոլորը ներել էին իրար, բայց անասուն ու տավարը չէին կարողանում ներել։ Ամբողջ հարցն էր դա գնաց ռազմական ոստիկանությունով անցավ, այսինքն ես փորձեցի իրենց խոսել, չլսեցին, այդպես իրար չէին բանանում։ Իրանք հայոյանք ընդունում են, բայց այդ բառերը իրենց համար բարդ բառեր էին, այդպես խնդիր էր առաջացել։ Դա կարծում եմ մեր մշակույթն է, մեր իրական ինքնությունն է։ Այդպես։ Շնորհակալություն։ Հիմա տեսեք, գուցե, չգիտեմ, տեղին չհամարեք, բայց եթե վերադառնանք աստվածաշնչային իրականություն, օրինակ այնտեղ ունեինք 5 կտակարանյան, հատվածը նայենք, երկու Եսավի եւ Հակոբի կոնֆլիկտը։ Տեսեք, օրինակ մեկը մյուսին ցավացրել էր, խաբել էր, եղբոր անդրանիկությունը վերցրել էր, չէ՞, Հակոբը հորօրհնությունը ստացել էր եւ այդտեղից թախավ, որ եղբոր բարկությանը չհանդիպի եւ գնաց այդքան տարիներ անցավ, պատկերացրեք եւ վերջը որ պիտի հանդիպեին չէ, իր մեջ մտավախություն կար, չէ, որ կարող է եղբայրը հանկարծ իր մեջ պահած լինի այդ ողը այդքան տարիների ընթացքում եւ ինքը մտածում է, որ կարող է հանկարծ չընդունի, չգիտեմ, վնաս տա եւ այլն, ինքը ինչքան բաներ իր զարմանքը, երբ որ Եսավը իրան այդքան լավ ընդունեց, մի հատ էլ նվերներ տվեց իրեն։ Հիմա տեսեք, իրանց մասին է, խոսում, իսրայելացիների որտեղ խառնվածքի, բայց նաև օրինակա մեզ համար։ Իրար ներելու, ընդունելու եւ սխալը գիտակցել, ասենք Հակոբը գիտակցել, որ ինքը ճիշտ չի արել, եւ իր զղջումներ կար,
նա էլ իր հերթին տրամադիր էր, որ իր եղբորը ների։ Հիմա այս պարագայում տեսեք, եթե մենք ունենք խնդիր, շատ կարևոր է մեր պահվածքն է ներելու եւ ներված լինելու։ Եվ եթե մենք, ինչպես որ ասեց Տեր հայրը քրիստոնյա, հա, խառնվածքի մշակույթի, հա, մենք գուցե ես կարծում եմ, որ մենք մեզ անվանում ենք քրիստոնյա, բայց քրիստոնեական մշակույթ ես մենակ ճարտարապետության մեջ եմ տեսնում եւ որոշ ինչ-որ բաներում կենցաղի մեջ։ Մեր խառնվածքով ես քրիստոնեական բանը շատ քիչ եմ տեսնում մեկս մյուսի հանդեպ։ Հիմա այստեղ անվանենք մեր թերացումն է, այստեղ անվանենք 70 տարիների անաստվածություններ, այստեղ մենք անվանենք, չգիտեմ, 30 տարիների անիմաստ, հա, վատնած ժամանակներ, էլի մեր սխալն էր։ Ինչ որ այլ մենք դրա մեջ եղել ենք։ Ու եթե այդպես, հա, ինչ որ մի բան մենք էլ ենք մեր մեջ բաց թողել։ Հիմա գոնե այս այն ինչ որ պատահեց, եթե մենք բոլորս գոնե այստեղ հավաքված մարդկանցից ամեն մեկս գիտակցենք, որ մենք ինչ-որտեղ բան ենք եղել, թերացել ենք, գոնե հետ այսօր մենք աշխատանք ունենք տանելու, հա, սերունդ կա, եւ դեռ մենք շարունակում ենք մեր համայնքներում եւ մեր միջավայրում աշխատել։ Գոնե հիմա պիտի փորձենք օգնել, բացատրել, բերել մոտիկ, որ այս մարդկանց կյանքում քրիստոնեությունը ուղղակի որպես, չգիտեմ, կրոնական դավանանքը նշելու, ծիճկա դնելու բան չլինի, այլ դա լինի մեր բնութագիրը, մեր իրական մշակույթը, մեր կերտած եւ մենք մեր արարքների ու կենցաղի մեջ այդպեսին լինենք, այլ ոչ թե ուղղակի պահվածքով լինենք անդրկովկասյան դավանանքի արտահայտման մեջ լինենք քրիստոնեական, այս ամբողջ հիմա հարցը է դա, որ պիտի կարողանանք հետ այսու մեր բանը միացնել եւ մեկը դարձնել եւ այդ երկատումն է, հա, որ մենք ոչ այստեղից ենք, ոչ այնտեղից ենք իրական գործունեության անցնելու ժամանակ։ Եվ նույնն էլ ներման մեջ, հա, պիտի փորձենք մի կողմ դնենք այդ մշակութային առանձնահատկությունները եւ եթե քրիստոնեության մեջ ենք, ուրեմն պիտի առաջնորդվենք քրիստոնեական մոտիվներով, բերելով այդ տարբեր օրինակները։ Եթե մենք մարդկանց բացի Քրիստոսից, որը լրումն է, հա, ամփոփումն է այդ ամեն ինչից, մինչև իրան բերենք մյուս ուրիշ օրինակներ աստվածաշնչային եւ դրանցով դաստիարակենք մարդկանց եւ այդ կենդանի պատմությունները իրենց հետ կիսելով մեր կյանք բերենք, գուցե ինչ-որ բաներ փոխած լինի։ Իսկ այդ փոքր փոփոխությունները վերջում մեծ արդյունք են տալիս։ Իրականում թե կարելի է ուրեմն ճիշտ եք ասում, մենք նախ մի այդ հասկացությունը չէ, այդ կարտիկը, որ մենք մտածում ենք, թե մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, դա մեզ խանգարում է լինել քրիստոնյա։ Մենք մեզ քրիստոնյայի տեղ ենք դնում, բայց հեռացել ենք մենք Քրիստոսից։ Հաճախ դա համապատասխան լսարաններին ասում եմ, իհարկե չեմ ուզում շատ ավելի բարձր հնչի դա, որ Հայաստանի սահմաններից դուրս գա, բայց այդ բանը կա, մենք մեր երկրի այսօր մի տոկոսը քրիստոնյա չէ։ Քրիստոնյան վերջիվերջո ընդհանուր, եթե որակավորենք, քրիստոնյան նա է, որ նման է Քրիստոսին, այսինքն գոնե սիրելու ու ներելու կարողությունն ունի։ Իսկ մենք այսօր ես միշտ ասում եմ, երբ որ ծառիթ է լինում, ես մարդկանց ասում եմ, մենք ինչով ենք քրիստոնյա։ Մենք այսօր ոչ սիրում ենք մեր կողքի մարդուն, ոչ էլ ներում ենք։ Այո։ Ինչով ենք մենք քրիստոնյա։ Ամենաերկու երևի որ կարելի առանձնացնել մեծ հատկությունները սրանք են, որ մենք չունենք։ Էլ չեմ ասի, որ հաղորդությունը Աստծո այդ պատարակներին մասնակցությունները հաղորդվելը սուրբ մեր երկրի 3 միլիոն բնակչության 30,000 մարդ չկա պատարակներին ամբողջ Հայաստանը։ Այսինքն մի տոկոս էլ քրիստոնյա, եթե նույնիսկ մենակ սա անենք։ Էլ չեմ ասում, որ այդ եկեղեցի եկողների քանի տոկոսն է քրիստոնյա կամ ինչքանով է քրիստոնյա։ Այս շատ ցավալի վիճակ է եւ այն գաղափարը, որ մենք կարծում ենք, թե մենք ազգովի աշխարհում առաջի քրիստոնյա ժողովուրդն ենք, ես ասում եմ, դա մեր պապերն էին, դա մենք չենք։ Մենք մեր պապերի անարժան զավակներն ենք, մենք դա չենք ժառանգել իրենցից։ Մենք դրա փոխարեն չարություն ենք ժառանգել, չգիտեմ որտեղից։ Հիմա տեսեք տես արոն, ես հիմա ասեմ, որ ասիկ որտեղից։ Հիմա
տեսեք այդ ներողամ իրար մեկս մյուսին չներելը այդ ներողամտությունը իրար նկատմամբ մեզ ազատում է այդ բարկությունից բարկությունը ծնում է չարություն տեսեք այդ ամեն ինչը շղթայական կապ ունի եթե մենք կարողանանք իրար ներենք մենք այդ իրար նկատմամբ բարկացած լինելուց այդ չարությունից ազատվել ենք հիմա տեսեք ընդհանուր նայեք ժողովրդի վիճակը բոլորը ինչ որ ջղայն չարացած բողոք այտենց մարդ չկա որ գոհ լինի մի բանից բոլորը դժգոհ են բոլորը Ես ասում եմ մենք ազգովի դարձել ենք բոլորս դիվանագետ բոլորս հրամանատար չգիտեմ բոլորս ամեն ինչ գիտենք բացի ղեկավարներից կամ չգիտեմ ովքեր որ կիմանան ու բարկացած ենք անելու փոխարեն մեր գործը անելու փոխարեն բամբասում ենք չարախոսում ենք չարանում ենք դե հիմա էդ է եւ որպեսզի այդ վիճակը թուլացնի թուլանա մեզ պետք է ընդհանրապես կենտրոնացում խոկում մի պահ պետք է լռի ես երազում եմ որ այս ժողովուրդը 40-օրյա պահքի շրջանում մի օր լռության պահք ունենա մի օր ես երազում եմ այդ մասին որ մի օր հայտարարվի թեկուզ եկեղեցու կողմից հայտարարվի լռության կտրվի կտրեն մի օր բոլորը ձայները ու մտածեն իրանց արարքների մասին մտածեն Մարիկ ահագին կմաքրվի մի օր որ մտածեն գոնե մի փոքր փոփոխություն կլինի մի փոքր Բայց հաջորդ օրը պատկերացնում եք ինչ կլինի այդ մի օրվանից Տեր ահա գիտեք մի բան ասեմ երբ որ ես թարգմանում եի Գրիգոր Աստվածաբանի գիրքը կոչվում է վիրավոր արծիվը ինքը 3 ամսում այդ գիրքը թարգմանելու որտեղ օր ու գիշեր կարդում եմ որ տեսնեի ոնց է վերջանում Եվ 3-4 ամիս էլ դրա ազդեցության տակ ապրել եմ։ Ուրեմն այդտեղ մի պահ կա, որտեղ Գրիգոր Աստվածաբանը պահոց շրջանում դե հոգնած, մեր լեզվով ասած բեզարած Կոստանդնուպոլսի այդ արքունիկ պատրիարքություն, այդ գզվռտոցից, այդ ամբողջ այդ լարված եւ կեղտոտ միջավայրից ինտիգներից պահոց շրջանում հայտարարում է, որ ինքը լռության պահքի մեջ է մտնում։ Եվ ինքը ուրեմն ինչ է անում, սկզբում ոչ մեկ չի հավատում։ Բոլորը մտածում են, թե ձևացնում է եւ եկեղեցուց եւ պալատից արքունական տարբեր ձևերով մարդիկ ուրեմն բան ծուղակներ էին մտածում, որ այնպես անեն, որ խոսի ինքը եւ իր բախքը ընդհատվի։ Բայց պատկերացրեք ինքը այնքան ուժ ու զորություն ուներ, որ դիմանում էր այդ ծուղակներին եւ իր բախքը չընդհատեց եւ միայն ծայրահեղ դեպքերում իր հետ կարող էին խոսել գրելով։ Գրում էին ինքը գրավոր պատասխանում էր։ Ուրեմն այդ ամբողջ շրջանը, երբ որ ես կարդացի, ես շատ մեծ զարմանք ապրեցի, որ իսկապես ինչ բան է, էլի, բախքի լռության պահ ոնց է դիմացել 40 օր եւ չի խոսել, չի պորտկացել, էլի։ Նույնիսկ որոշեցին իրեն այդ ընթացքում սպանել, մտածելով դե որ լռության պահքի մեջ է ձայն չի հանի, իրան կսպանեն, բայց դա էլ հետաքրքիր դրվագ է թե ինչպես Աստված իրեն քրկում։ Հիմա այս օրերին, երբ որ այս վիճակն է տիրում, ես իրեն հիշեցի եւ պատկերացրեցի ինչ լավ կլիներ, որ մի օր բոլորս ամեն մեկս կարողանայինք այդ օրինակը ունենալ եւ այդ եթե լռեինք մտածելու ժամանակ ունենեն, որտեղ շատ ժամանակ բոլորը խոսում են առանց մտածելու, որ լռեն կմտածեն։ Հիմա կարելի է այս մասին մտածել եւ չգիտեմ, ինչ-որ փոքր խմբերով մի հատ նախաձեռնություն սկսել, գուցե գնալով մեծանա, այդ բանը ստացվի, էլի, իսկ որ լռենք, գուցե կսկսենք մտածելը եւ այս վիճակն էլ կթուլանա։ Եվ ես որպեսզի ամփոփեմ, որտեղ մեր ժամանակը ահագին անցել է, ես ուզում ասեմ, որ այս ամբողջ մեր այսօրվա հանդիպումը իր նպատակն է, որպեսզի մենք մեր տնայցերի ժամանակ, համայնքներում ձեր աշխատանքների ժամանակ, մենք հիմա մեր մարդկանց ուշադրությունը նախ կենտրոնացնենք ներման վրա, որովհետև այս ընդհանուր բարկության կորստից բխող նաև վշտի մեջ ապրող, մենք անցյալ դասին վշտի մասին ենք խոսում եւ եթե հիշում եք, մենք խոսում ենք, որ առաջի շրջանը, ստադիան դա բարկության եւ շղթման շրջանն է։ Եվ հիմա ես կարող եմ ասել, եթե մենք
ընտանիքից վերադառնանք հասարակական կյանք, այդ կորուստը մեր ամբողջ հասարակությանն է, մենք բոլորս հիմա վշտի ապրման մեջ ենք ազգովի, եւ մենք դեռ մի մասը առաջի կայանում է բարկության եւ շղթման, երկրորդ մասը հույս չկա կայանում է։ Եվ այս երկու կայանների արանքում մենք լինելով այն մարդիկ, ովքեր որ այս ամեն ինչը կողքից են տեսնում նաեւ եւ գիտակցություն ունեն եւ Աստված էլ մեզ հետ է աշխատում, հա, այս ամբողջ ընթացքում։ Մենք պիտի փորձենք այս մարդկանց դուրս բերենք այս վիճակից եւ տանենք ներման, որովհետեւ եթե ներումը չլինի, մենք այս կայաններում այտենց ոչ թե ամիսներով, այլ տարիներով մնանք եւ մեր կորուստները ավելի մեծանալու են։ Եվ այս ամբողջ ընթացքում, ինչպես որ Պողոսն է մեզ ասում, եթե մեկին ներեք, ես էլ կներեմ, քանի որ ես էլ երբ որևէ բան ներում եմ, ձեզ համար եմ ներում։ Իսկ մենք մարդկանց պիտի հասկացնենք եւ բացենք, որ այն ինչ ում որ իրանք ներելու են իրենց համար, որ հետո իրենք էլ Աստծո առաջ ներված լինեն։ Ուրիշ ճանապարհ ես ամենայն դեպս ես չեմ տեսնում։ Միայն այս մոտիվացիա, ասենք, հոգեբանական տերմինաբանությամբ, այս մոտիվացիան պիտի մեզ օգնի, որպեսզի մենք կարողանանք իրար ներել, որ կարողանանք շարունակել ապրել։ Այլապես չեմ ուզում ասել։ Այսքան այսօրվա համար, շատ շնորհակալ եմ ձեզ։